Տարոն Սիմոնյանն եմ, ձեր շատերի ներկայիս ընկերը, մյուսների միգուցե ապագա ընկերը, հուսով եմ։ Այսօր շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին և նաևին ընկերոջը, ում Սրճարանում եմ այսօր գտնվում։ Ինձ խնդրել են, որպեսզի հետաքրքիր և մի քիչ էլ այսպես հանրամատչելի թեմայի մասին զրուցենք, որ լինի գիտական, բայց միևնույն ժամանակ մարդկանց հետաքրքրի ու շատ այսպես խաղթի գիտության մեջ չխորանում։ Եվ մենք ընտրեցինք իրավագիտակցության թեման, փորձելով հասկանալ, արդյոք հնարավոր է պետականություն ստեղծել ոչ միայն դրսում, այլ նաև մարդու մտածողության մեջ, և ինչ դեր ունի իրավագիտակցությունը այդ պետականաշինության պրոցեսում։ Խնդիրը, դրված խնդիրը բավականին բարդ է, համալիր է, և բնականաբար ինչ ավան խասխում հնարավոր չէ այդ խնդրի բոլոր ներկայացրին անդրադառնալ, բայց ես հիմա հարցերի միջոցով կարողանանք այն հիմնական թեմայի առանձնահատկությունը վերհանել։ Ես հետ աշխատելու վրա ես ասեմ։ Թեման բաժանել են երեք հիմնական մասերի, սկզբի հատվածում խոսենք իրավագիտական կառուցվածքի մասին, ժամանակակից մարդու իրավագիտական կառուցվածքի մասին, հետո կանդրադառնանք արդեն անհատի, ավելի ճիշտ առաքինի անհատի դերի մասին և իրավագիտական դերի մասին, հենց այդ նույն առաքինի անհատի կազմակերպման, էթիկական հոգեբանության հիվանդակության մասին, և վերջում եք խոսենք, թե ժամանակակից անորոշ աշխարհում ինչու է զարգանում իրավական նիհիլիզմը, այսինքն իրավական ներժողականությունը, և ինչպես կարելի է հաղթահարել այդ ամենը։ Կառուցվածքը թեմայի այնպիսին է, որ ամեն թեմայից կամ ենթաթեմայից հետո հարց ու պատասխան անենք, ծածկենք թեման, հետո արդեն անցնենք մյուս մասին և այսպես շարունակ։ Վերջում էլ ավելի շատ ժամանակ ունենանք հարցերը տեսելու, պատասխանելու, պատասխանների մեջ սխալները գտնելու, քննադատելու և նորից առաջ անցնելու համար։ Գնացինք։ Ուրեմն, երբ որ սկսում ենք խոսել ընդհանրապես իրավագիտակության մասին, մի քանի գիտությունների մեջ պետք է խորանանք։ Առաջինը իրավաբանական գիտությունն է, իրավագիտությունն է, երկրորդը բնականաբար հոգեբանությունն է, որովհետև մենք խոսում ենք մարդու հոգեկան ամենաակտիվ շերտի մասին, գիտակցության շերտի մասին, բայց միևնույն ժամանակ պետք է ուշադրություն դարձնենք նաև մարդու ենթագիտակցականի և երբեմն նաև անգիտակցականի մասին։ Այսօր շատ չենք խորանա, մի քիչ կմտնենք դեպի ենթագիտակցական, բայց ոչ ավելի խորք։ Բայց միայն հոգեբանությունը, միայն իրավագիտությունը բավարար չէ, մենք նաև պետք է կարողանանք այլ գիտության բնագավառների իմաստական հնարավորությունները բերել, մտցնել իրավաբանության և հոգեբանության դաշտ, որ կարողանանք հասկանալ իրավագիտակցությունը ժամանակակից մարդու համար ինչ դեր ու նշանակություն։ Դա վերաբերում է թե սոցիոլոգիային, դա վերաբերում է թե քաղաքագիտությանը, երկու ժամանակակից այլ գիտություններին, այդ թվում նաև տեխնոլոգիական գիտություններին, որոնք անուղղակիորեն կամ ուղղակիորեն ազդում են նաև մարդու հոգեբանության զարգացման վրա, նաև ժամանակակից հասարակության զարգացման վրա։ Հիմա, երբ որ փորձում ենք հասկանալ, թե որտեղից սկսել խոսել իրավագիտակության մասին, առաջին հենց հիմնական խնդիրը, որը մարդու ուղղում ծագում է, դա թեման է, թե իրավունքը մարդու համար ինչ նշանակություն ունի և ինչպես պետք է մարդը վերաբերվի իրավունքին։ Հետևաբար չենք կարող այս թեման ինչ-որ ձևով ուսումնասիրելու համար շրջանցել տեսությունը։ Տեսությունը հունարեն ծագում է տեորեատայից, բառից, որը նշանակում է արտացոլանք, արտացոլել, այսինքն օբյեկտիվ իրականությունը արտացոլել մարդու հոգեբանության մեջ։ Բայց քանի որ իրավունքը օբյեկտիվ իրականություն չէ, այսինքն նա դժվար մարդկային հինգ զգայարաններով կարողանա շոշափել, նա ավելի մարդու գիտակցության զարգացման արդյունքում ձեռք բերված, այսպես ասած, կամ գիտակցված երևույթ է, դա համար մեկ պրոբլեմ ունենք։ Եվ իրավունքի տեսությունը ոչ միայն զբաղվում է արտացոլելով այն, ինչ որ կա դրսում, այլ նաև արտացոլելով այն գաղափարը, որ մարդկությունը ստեղծել է ժամանակի ընթացքում իր ուղեղի մեջ։ Դա համար մենք միշտ պրոբլեմ ունենք իրավագիտակցությամբ, հետև իրավագիտակցությունը անընդհատ արտացոլում է մի բան, որը դրսում չէ, որը ներսում է, այսինքն երկրորդ շերտի արտացոլում է կատարում։ Դրա համար ամեն մարդ ունի սեփական մտածողությունը իրավունքի վերաբերյալ, և ինչպես հարգված և ձեր կողմից սիրված փիլիսոփա Կանտն էր ասում, ինչքան իրավաբան, այդքան իրավունքի հասկացություն։
ամեն մարդ իր եւ ամեն իրավաբան իր իրավունքի հասկացում է տալիս։ Ավելին ասեմ, որ 5 հոգով 5 իրավաբանով հավաքվում են, իրավունքի 15 սահմանում են տալիս մոտավորապես։ Ամենը իր հերթին մի քանի սահմանում է տալիս եւ բնականաբար ակտիվությունները ավելանում։ Ու պատկերացրեք հասարակություն, որտեղ իրավաբանները կասում են, օրինակ, այդ հասարակության 0.1%-ը իրար հետ համաձայն չեն, ինչ իրենից ներկայացնում իրավունքը, ինչ դեր ունի իրավունքը պետական կառավարման կամ հասարակական հարաբերությունների կազմակերպման գործում, հələ մի հատ էլ մենք պետք է 99.9% մարդկության մեջ հասկանանք, թե իրավունքը ինչպես է ընկալվում, ինչպես է գիտակցվում եւ ինչ դեր ունի այդ նույն մարդկանց կյանքը կազմակերպելով գործում։ Խնդիրը ավելի է մարդկան, որովհետև մենք գործ ունենք մարդկանց հետ, ովքեր իրավաբաններ չեն, և ում ազդեցությունը հասարակության վրա ավելի մեծ։ Այս խնդիրը լուծելու համար մենք պետք է մի հատ այսպես վիրտուալ մարդ վերցնենք, հասկանանք այս մարդու գիտակցությունը ինչպես է աշխատում, և այդ գիտակցությունը ինչպես է ընկալում իրավունք երևույթը որպես այդպես։ Ժամանակակից գիտությունը, մեզնից առաջվա գոյություն ունեցող գիտությունը փորձել է այդպիսի վիրտուալ մարդու հոգեբանական կառուցվածքը տալ իրավագիտակցության իմաստով։ Ու անգել է եզրակայության, որ կարելի է գիտակցությունը բաժանել առնվազն երկու մակարդակի, իրավագիտակցություն բաժանել առնվազն երկու մակարդակի, եթե նաև երեք են ասում, ասենք տեսնենք երրորդը պետք է, թե այդքան էլ պետք չէ։ Առաջին մակարդակը սահմանել են իրավական հոգեբանություն, իսկ երկրորդ մակարդակը սահմանել են որպես իրավական գաղափարախոսություն։ Այսինքն, մենք երբ որ խոսում ենք իրավական իրավագիտակցության մասին, մարդու, մենք խոսում ենք առնվազն երկու բաղադրատարի մասին՝ հոգեբանություն իրավական եւ երկրորդը գաղափարախոսություն։ Երրորդը երբեմն առանձնացնում են, ասում են գիտելիք, իրավական գիտելիք, որը կապում է իրավական հոգեբանությունը, իրավական գաղափարախոսությանը կամ կարելի է դիտարկել որպես առանձին։ Մայս նրանցից առանձին յուրաքանչյուրին անդրադառնանք, հասկանանք դա որպես նրանց յուրաքանչյուրը որպես առանձին տալ, ինչպես է ազդում ընդհանուր իրավագիտակության զարգացման վրա, դրա կանխորոշման, կողմնորոշման եւ այլն։ Շատ մտածողներ գտնում են, որ իրավական հոգեբանությունը իր մեջ ներառում է մարդկային հույզեր, զգացմունքներ, պատկերացումներ, երևակայություններ, ակնկալիքներ, սպասումներ եւ այլ եւ այլ իրավունքից եւ նրա կարգավորիչ ֆունկցիայից։ Հիմա պատկերացրեք, մարդիկ ինչքան հույզեր ունեն, զգացմունքներ ունեն, պատկերացումներ ունեն եւ ինչպես են ձևավորվում այդ հույզերն ու պատկերացումները։ Յուրաքանչյուր մարդ անհատականություն, յուրաքանչյուր մարդու հոգեբանություն զարգանում է աշխի առնելով իր շրջապատի առանձնահատկությունները, միջավայրը, որտեղ ինքը ապրում է, երեխա տարիքում ունեցած ապրումները, պատանեկան տարիքում ունեցած ընդվզումները, ծնողական խնամքի դեր, իրեն փողոցային կյանքում ունեցած ապրումները, պայքարը, հաղթանակները, տրավմաները եւ այլ եւ այլ, այդ բոլորը կուտակվում է մարդու հոգեբանության մեջ եւ դրա սպեկտրով է ինքը նայում իրավական երևույթները։ Եթե օրինակ երեխա տարիքում ինչ-որ մի ոստիկանի հետ խնդիր է ունեցել եւ նա մոտ ձևավորվել է օրինակ բացասական վերաբերմունք իրավական երևույթների նկատմամբ, շատ դժվար է հետագայում նրան համոզել, որ իրավունքը վատ բան չէ։ Կամ եթե պատանեկան տարիքում կամ ավելի երիտասարդական տարիքում օրենքը, օրենքի սխալ կարգավորումները, օրենքի սխալ կիրառողները նրա նկատմամբ ոչ այդքան ճիշտ վարքագիծ են դրսևորել եւ նա կորցրել է հավատը օրենքի եւ իրավունքի նկատմամբ, ապա նրա հոգեբանության մեջ արդեն իսկ դրոշնված է բացասական վերաբերմունքի իրավունքի նկատմամբ եւ ելի մեզնից կամ հասարակությունից շատ մեծ աշխատանք է պահանջվելու, որպեսզի նրա բացասական վերաբերմունքի իրավունքի նկատմամբ մի փոքր դեպի դրականը բերի։ Սա անհատական մակարդակ։ Իսկ անհատը ապրում է փոքրիկ ընտանեկան սոցիումում, հետո ապրում է մեծ ընկերական սոցիումում, հետո ապրում է մեծ հասարակության սոցիումում, հիմա էլ ասված դրել չի խնայել ինտերնետի միջոցով, ապրում է գլոբալ սոցիումում, աշխարհում։ Եվ յուրաքանչյուր սոցիում իր ազդեցություն ունենում է նրա հոգեբանության զարգացման վրա, զգայական ընկալումների վրա, պատկերացումների, երևակայությունների վրա եւ այլն։ Սա դեռևս անհատ։ Հիմա պատկերացրեք, մենք գործ ունենք խմբի հետ, այսինքն
ընտանիքի մեջ ընտանեկան իրավագիտակցությունը ինչպեսի դրսևորում կարող է ունենալ, ընտանեկան հույզերը ինչպես է իրավունքի նկատմամբ եւ այլն։ Պատկերացրեք մի ընտանիք, որ բավականին մոտ է գտնվում իրավունքի եւ օրենքին, օրինակ իրավապահ համակարգն է աշխատում այդ ընտանիքում, աճած զարգացած մարդը ինչպես վերաբերվում պետք է ունենա նույն օրենքի նկատմամբ։ Ենթադրվում է, որ դրական վերաբերվում պետք է ունենա, բայց կարող է նաև բացասական լինի, այսինքն այդ ընտանեկան միջավայրը նրան ձևավորել է նրա մեջ որոշակի պատկերացումներ եւ հույզեր։ Նա անջավել է մեծացնում համայնքը, գյուղ, քաղաք կամ այստեղում գտնվող գյուղական համայնք։ Ամեն համայնք ունի իր ընկալումներ, իրավական երևույթներ։ Մենք էլ որպես արևելյան հասարակություն համայնական մտածողություն մեր մոտ ավելի է զարգացած, չէ՞։ Այսօր ուսանողների մոտ էլ է այդ օրինակը բերում, այն Փորիկի ֆիլմից, որ ասում է, համայնքը զորեղ է, համայնքը չի ինքներ, չէ՞։ Այսինքն, եթե վարքակից դրսևորում ես անհատական կոնկալումներով, բայց դա չի համապատասխանում համայնքի բարոյական ընկալմանը կամ սովորույթներին, ավանդույթներին, համայնքը միանգամից վարչով արգելք է դնում։ Եվ դա երբեմն ունենում է իրավական հետևանքներ։ Օրինակ, համայնքի քեզ ոստրակիզմի են ենթարկում, ասում են ռացիզմ, դու այլևս համայնքի անդամ չես կարող համարվել, հա՞։ Միշտ դա մի քիչ ավելի սովորութային բարոյական նորմերի շրջանակներում է տեղ ունենում, բայց էլի ունի իրավական բովանդակություն։ Այսինքն, էլի համայնական կյանքը ազդում է, որ կոնկրետ մարդու կամ խմբի մոտ կամ նույն համայնքի մոտ ձևավորվում իրավական հույզեր, ընկալումներ, իրավական հոգեբանություն, իրավական երևույթների նկատմամբ։ Ու պատկերացրեք ժողովուրդ, ազգ, որը ևս ունի իր իրավագիտակցություն։ Այս ժողովրդի իրավագիտակցությունը ձևավորվում է պատմության ընթացքում։ Այ Յոսիֆ Բրոդսկին նա դետակտիվ խոսք ուներ ժամանակին, չէ՞, ասում էր, որ անձը դիրք չի կապվում, ամենամեծ անձագործության մասին խոսելիս, որ ասում է, երբ որ անձը դիրք չի կապվում, նա դրա հետևանքը կրում է որպես ճակատագիր։ Բայց երբ որ ազգը դիրք չի կապվում, օրինակի, այսինքն գիտելիքի նկատմամբ անտալվել է, նա հատուցում է իր պատմության։ Հիմա յուրաքանչյուր ազգ, որը որ չի կուտակում իր ներսում գիտելիք, այդ թվում իրավական գիտելիք, ինքը իր պատմությամբ, այսինքն սոցիալ պատմական զարգացման արդյունքում ձևավորում է իրավական յուրօրինակ հոգեբանություն, իրավական երևույթների նկատմամբ։ Օրինակ, եթե տվյալ տվյալ ժողովուրդ չի ունեցել երկար ժամանակ պետականություն, եղել այլ պետականությունների կառավարման ներքո, նրա մոտ հիմնականում զարգանում և ձևավորվում է բացառող վերաբերմունք տվյալ պետության կամ ընդհանրապես պետական իրավունքի և իրավունքի նկատմամբ, որտեղ այդ իրավունքը օրենքը միշտ օտարին է եղել և ինքը միշտ ընդվզել է դրա դեմ։ Արդյունքում մենք ունենում ենք մի երևույթ, որ տվյալ սոցիումը որպես մարդկանց խումբ, որոնք պետք է միասին ապրեն և ստեղծագործեն կամ ավելի լավ կյանքով ապրեն, ներժում են այն հիմնական կանոնները, որոնցով որ իրենք ավելի լավ պիտի ապրեն, եթե սեփական կյանքը կազմակերպեն, հա՞։ Այս պարագայում մենք ավելի ենք պարտավորվում ենք ավելի խորանալ, որ իրավական հոգեբանության մեջ մտնենք ու զբաղվենք բուժմամբ։ Տվյալ հոգեբանական առանձնահատկությունը, թե սոցիալ պատմական զարգացման արդյունքում կուտակված բացասական գիտելիքները միգուցե շատ մեր ջանքեր պահանջեն մեզնից, որ այն կարողանանք առողջացնել։ Սա դեռևս իրավական հոգեբանության մասին ենք ուսում։ Ամեն մարդ բնականաբար յուրովի է ընկալում իրավունք։ Օրինակ մենք ունենք իրավունքի բնորոշումներ, որոնք ավելի դրական գծերով են ներկայացնում իրավունք։ Իրավունքը ասում ենք բարու և արդարության արվեստ, այսինքն դու պետք է կարողանաս այնքան արվեստի մակարդակի գիտելիքներ ունենաս, այնքան առաքինության որակներ ունենաս, որ իրավունքի մեջ ներդնես բարու և արդարության գաղափարը և դա հրամցնես հասարակության։ Սա խոսում է այն մարդկանց մասին, ովքեր որ հոգեբանական իրենց զարգացման արդյունքում դրական որակներ են զարգացրել իրավունքի ընդդեմ։ Բայց ունենք բնորոշումներ, որ ասում են իրավունքը դա միշտ իշխանություն ունեցող մարդու կամքի պարտադրանքն է իշխանություն չունեցող մարդու նկատմամբ։ Օրինակ, շատ մոտ է դա մարքսիստական մտածողության, երբ որ ասում են իրավունքը իշխող դասակարգի կամքն է բարձրացված օրենքի առջեւ։ Սա գալիս է ոչ թե նրանից, որ օրինակ Էնգելսը, Մարքսը կամ կոմունիստական գաղափարախոսության գրողները վատ իրավական հոգեբանություն են ունեցել, սա գալիս է մյուս որակից, ասենք գաղափարախոսությունից։ Իրավական հոգեբանությունը կարող է դրական վերաբերմունք ունենալ,
Այս գաղափարախոսությունը կարող է իր դիտական, մասնագիտական կամ այլ որակների զարգացման արդյունքում յուրօրինակ տեսանկյուն ձևավորի իրավունքը ընկալելու համար, որտեղ կարող է լինել իրավունքը դրական կամ բացասական։ Կամ իրավունքի բնորոշման ավելի այսպես երբեմն ասում ենք մաթեմատիկական տեսանկյուն կա, երբ որ իրավունքը դիտարկում ենք որպես ազատության չափ, երբ փորձում ենք այդ ազատությունը հավասարապես բաշխել հասարակության ներսում արդարությունը աշխի առնելով, այսինքն հանրահաշվական հավասարության և երկրաչափական հավասարության։ Հանրահաշվական, երբ որ բոլորին նույնքանակի ազատություն ես տալի, երկրաչափականը, երբ որ բոլորին հնարավորություն ես տալի սեփական ինքնակատարելագործման արդյունքում ավելի շատ օգտվել այդ ազատությունից։ Այսինքն որակը եթե լավն է, դու ավելի լավ հնարավորություն ունես առաջ անցնելու հասարակության ներսում մեծ ձեռքբերումներ ունենալու։ Քո նախնականը հավասար է, սկզբնական, այսպես ասած, ստարտը հավասար է, բայց դու կարող ես ֆինիշին հասնես մյուսներից ավելի արագ, եթե լավ աշխատես, կամ լավ ստեղծագործես, կամ քո գիտելիքները կատարելագործես եւ այլն։ Այս մտածողության կրողներն ավելի շատ իրավունքը բնորոշում են որպես ազատության մաթեմատիկա, այսինքն դու հանրահաշվական, երկրաչափական գիտելիքներդ այնքան շատ պիտի ունենաս, որ դու կարողանաս իրավունքը ճիշտ բաշխես հասարակության անդամների մեջ։ Մեր հայրենակից ներսիսյանսն է զգաղափարախոսության կողմնակից, բայց սա դեռ գալիս է շատ վաղուց, անտիկ ժամանակաշրջանից, պիթագորասյան փիլիսոփայությունից, երբ որ ցանկացած սոցիալական երևույթ դիտարկվում էր որպես տիպ, ծվերի ամբողջություն և մաթեմատիկա, և ցանկացած սոցիալական երևույթի հետևում գաղափար էր տրվում արտացոլված թվի մեջ։ Սա էլ խոսում է այն մասին, որ այդ մտածողություն ունեցող մտածողները, սովորական մարդիկ, իրենց հոգեբանական զարգացվածության ընթացքում փորձել են ավելի շատ աբստրակցիա ենթարկել իրենց գաղափարները սոցիալական երևույթների նկատմամբ։ Պրակտիկ, պրագմատիկ երևույթները դիտարկել են աբստրակտ վերացական մակարդակով, փորձելով վերևում հայտնաբերել ճշմարտությունը, արդարացի, դա վերևից իջեցնել ներքին։ Եվ այսպես մտածողները շատ են, ինչքան խոսենք։ Բայց խնդիրը նաև, որ յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք անդրադառնում ենք իրավական հոգեբանությանը, մենք պարտավոր ենք տվյալ սոցիումի սոցիալական մակարդակում դիտարկել հոգեբանական առանձնահատկությունները, ինչպես ազգի ժողովրդի մակարդակում, կոնկրետ համայնքի մակարդակում, անդրադառնալ քաղաք և այլն, կոնկրետ ավելի փոքր սոցիում, ընտանիքի կամ ընկերական շրջապատի և անհատական մակարդակ։ Հիմա պատկերացրեք 3 միլիոնանոց օրինակ Հայաստանում, մենք այս խնդիրը մեր առջև դնում ենք ու փորձում ենք հասկանալ ինչպիսին է հայ մարդու, հայ ընտանիքի, հայ ընկերական միջավայրի և հայ հասարակության իրավական հոգեբանությունը, որ կարողանանք ներազդել նրա իրավագիտակության վրա։ Արդյոք կարող ենք որոշակի ասել մեկ կերպար, որ նման է մեկ այլ կերպարի և այսպես շարունակ ասել, որ այս որակը պարտադիր է կամ մենք կարող ենք տարածել հասարակության և բոլոր անդամների և սոցիալական խմբերի վրա։ Ինք արդյոք շատ դժվար է կարողանանք դա անել, որովհետև մենք սիրում ենք տարբեր լինել կամ իրականում տարբեր ենք։ Վերևից շատ մասշտաբը վերևից նայենք, կարող է տարբերությունը շատ չտեսնենք, նույնական լինի կամ նույնը թվա ամեն ինչ, բայց այն մենք ճշտում ենք, տարբերությունները միանգամից գալիս են իհարկե։ Այս դեռևս մի մակարդակ։ Կառուցվածքի երկրորդ տարը գաղափարախոսական տարը արդեն խոսում է այն մասին, որ բացի սովորական հոգեբանական տարից մենք պիտի գործ ունենանք նաև մի քիչ ավելի շատ գիտելիքով զինված մտքի մասին, գաղափարի մասին, իրավունքի վերաբերյալ պատկերացման մասին, գաղափարախոսության մասին։ Ինչպիսին որ լինի գաղափարախոսությունը, հնարավոր է իրավական հոգեբանությունը հարմարվի դրա տակ, կամ կարող է իրավական հոգեբանությունը այնքան ազդեցիկ լինել, որ ինքը պայմանավորի իրավական գաղափարախոսությունը։ Օրինակ, ոչ վաղ անցյալում մենք ապրել ենք սոցիալիստական, կոմունիստական, իրավական, գաղափարախոսական միջավայրում, որտեղ իրավունքը ոչ այդքան դրական բաներ ընկալվում, համարվում էր իշխող դասակարգի կանք, չէ՞, այսինքն այսպես շահագործող դասակարգի կանքն էր համարվում և մարդիկ ապրում էին այն ընկալմամբ, որ գալու է երանելի մի իրավիճակ, որը կոչվում է կոմունիզմ, որտեղ իրավունքը այլևս չի լինում։
մարդիկ սեփական կյանքը կազմակերպելու են ոչ իրավական կանոններով։ Իսկ մարդիկ իրենց կյանքը կազմակերպում են իրավական կանոններով, բարոյական կանոններով, սովորույթներով, ավանդույթներով, կրոնական կանոններով եւ հնարավոր այլ կանոններով։ Կոմունիզմի գաղափարը այդպիսին է։ Կոմունիստական գաղափարախոսության ներքո ձևավորվում էր կոմունիստական մարդու իրավական հոգեբանությունը։ Շատ դեպքերում ասում էին, մենք պետք է ստանանք մարդու այնպիսի կերպար, ում իրավացիորեն կարող ենք անվանել Homo Sovieticus, խորթային մարդ, ունեն, չէ, Homo sapiens, Homo faber, Homo Sovieticus պետք է ստեղծեն, խորթային մարդ, ում այլևս կարիք չկա հուշել, որ պետք է վարդագիծ դրսևորես, այնպիսի վարդագիծ դրսևորես, ինքը բարոյական այնքան զարգացվածության մակարդակ պետք է ունենա, որ ինքը կազմակերպի կանոնակարգի սեփական վարդագիծը, որը վնաս չի տա հասարակության մյուս անդամների և կբխի մի կարևոր սկզբունքից՝ յուրաքանչյուրից ըստ կարողությունների, յուրաքանչյուրին ըստ ցանկությունների։ Այսինքն, եթե դու մեծ կարողության տեր ես, շատ աշխատում, բայց քո ցանկությունները պետք է չափավոր լինեն, որովհետև դու բարոյական մարդ ես, Homo Sovieticus, դու ավելի պահանջում չպետք է ունենաս քո նվազագույն պահանջմունքները։ Եվ այս գաղափարախոսության ներքո ձևավորվում էր այն հասարակությունը, որը տևել է մինչև 91 թվական, կամ այսօր այլ երկրներում որպես աշխատում։ Կան իրավական գաղափարախոսություն էլի 20-րդ դարի, այս խոսում դեռ իրավունքի նկատմամբ բացական վերաբերմունք ունեցող գաղափարախոսությունից, որը կոչվում էր սոցիալ դարվինիզմ մոտավորապես, որի հետագա զարգացումը բերեց ֆաշիզմի, նացիզմ։ Սրա իմաստը այն է, որ իրավունքը պետք է լինի գերական ամեն ինչի նկատմամբ, բայց իրավունքը այն է, ինչ որ ասում է իշխող քաղաքական ուժը, իսկ այդ իշխող քաղաքական ուժի գաղափարախոսությունը պետք է բխեսնի որոշակի այլ քաղաքական գաղափարախոսությունից, որն էլ ենթադրում է ուժերի իշխանությունը թույլի նկատմամբ, կամ արժանի իշխանությունը ոչ արժանի նկատմամբ։ Օրինակի գերակայության իմաստով կարող է, օրինակ, նացիստական Գերմանիան կամ ֆաշիստական Իտալիան հասած լինեն ամենաբարձր մակարդակի, երբ որ ասում ենք օրինակի դիկտատուրա կամ օրինակի գերակայություն, այս իմաստով այդ երկու պետությունները հասել են իրենց զարգացման, կարելի ասել, բարձրակետի և օրինակելի են մյուսների համար, որտեղ օրենքը միշտ գերակայ է և ամենախիստ պատճական սանկցիաներով կարողանում են նրա գերակայությունը ապահովել, բայց ոչ իրավունք, օրենք, որովհետև այն ժամանակ և ֆաշիզմի համար, և նացիզմի համար, օրենքը այն էր, ինչ որ իրենց առաջնորդը ասում էր, իսկ իրենց առաջնորդին տալիս էին մի քիչ սուրբ բառը ասել դժվար է, բայց իրականում գրեթե այն նույն վիճակը, ինչ որ միջնադարում, ինչպես որ միջնադարում կամ անտիկ աշխարհում սրբացնում էին միապետերի առաջնորդների, և նրանց խոսքը համարում էին իվերուս տրված խոսք, նրա մեջ մտցնում էին իրավունք, ասելով, որ այնտեղ պետք է ընտրենք իրավունքը և օրենքը։ Տեսեք, երկու-երեք օրինակներ իրավական գաղափարախոսության, որը պայմանավորում են մարդու, սոցիումի և ազգի կամ չգիտեմ պետականության իրավագիտակցության մակարդակ, որպես գաղափարախոսություն։ Կա նաև դրական գաղափարախոսություն, օրինակ, երբ որ ասում ենք, որ իրավունքը բնությունից տրված, այնտեղ էլ մի քանի տեսակներ կան բնական իրավունքի տեսության մեջ, այդ անտիկ աշխարհում ասում են այն, ինչ որ բնական է, դա էլ իրավական է, այդ Արիստոտելի կարծիքով ստրկատիրությունը բնական երևույթ է, հետևաբար ստրկատիրությունը բնական իրավունքից բխող է։ Լուսավորչականության ժամանակաշրջանում ասում էին, չէ, այդպես չէ, որովհետև բնությունը ենթադրում է իրավահավասարություն և մի անձը մեկ այլ անձի նկատմամբ որևէ իրավունք չպետք է պարտադրի, բոլորը հավասար են և այլ, այսինքն բնական իրավունքի հիմքում դրվում էր մարդկային բանականություն, ռացիոնալիզմ, ների գաղափարախոսություն։ 20-րդ դարի երկրորդ կեսին բնական իրավունքի այսպես վերածնման կամ նեո բնական իրավունքի գաղափարախոսությունը արդեն մի քիչ ավելի շատ զարգացրեց և բնական իրավունքի մեջ խառնեց ոչ թե այդպես աստվածային կամքը, ռացիոնալիզմը պարզապես ավելացրեց այն, ինչ որ օրինակ տնտեսագիտության կամ մաթեմատիկայի մեջ օգտագործում են որպես մեշի հավասարակշռության գաղափար, ասելով, որ պետք է բնական իրավունքը արտացոլի նաև այն, ինչ որ օգտակար է հասարակության յուրաքանչյուր անդամի համար և նրանց շահերի էկվիլիբրումը կամ հավասարակշռությունը պետք է, այսպես ասած, արտացոլի իր ներսում և դրսում այն, ինչ որ կոչելու ենք իրավունքը։
Իսկ օրենքը պետք է արտահայտի հենց այն, ինչ որ բացահայտել ենք որպես իրավունք, հայտնաբերել ենք որպես իրավունք, հա? Սա այդպես իրավունքի նկատմամբ դրական վերաբերմունքն է, եւ սկսած 20-րդ դարի երկրորդ կեսից, հատկապես երկրորդ աշխարհամարտից հետո, ընդունված մի շարք միջազգային պայմանագրերը, որ նաեւ կոնվենցիաները, հատկապես մարդու իրավունքների բնագավառում ընդունված պայմանագրերն ու կոնվենցիաները կամ հռչակագրերը սրա վրա են շեշտում բնական իրավունքի այսպես նոր դրոցի իմաստավորումը, որը էլի գաղափարախոսություն է եւ պայմանավորում է իրավագիտակցությունը յուրաքանչյուր անհատ։ Հիմա պատկերացրեք, այս գաղափարախոսությունները ինչքան շատ են, որովհետև պատմության ընթացքում բոլոր փիլիսոփաները ասած հնագույն ժամանակաշրջանից, ասենք չգիտեմ, վեդայական Հնդկաստանի վեդաներից, Աֆթաշաստրայից, Մանավադհարմաշաստրայից, վերջացած Չինաստանի Լաոցզիով, Կոնֆուցիոսով, Մոիզմով, Լեգիզմով, հետո հետ են գալիս միջագետի եգիպտական աշխատանքներով, չգիտեմ, այնտեղ Իպուսերի խոսքով, կամ Մերյալների գրքով, կամ նորից միջագետքյան ակտիվներ են դնում, կամ անգամ Զրադաշտական դրոնի Ավեստան են ուսումնասիրում, որտեղ էլի իրավական գաղափարախոսություններ ներգրված են, հետո գալիս են արևմտյան աշխարհ, անտիկ աշխարհի մտածողները, պատկերացրեք ինչքան շատ են, չէ՞, Պիթագորաս, Սոկրատես, Արիստոտել, Պլատոն եւ այլ եւ այլ, Հռոմ, միջնադար քրիստոնեական ավատություն, իսլամ, որտեղ էլ իրավունքը գերակայել է իր գաղափարախոսության եւ այլ, լուսավորչականություն, բողոքականություն, հետո գալիս են տեսեյության բավարական լուսավորչականություն, ֆրանսական լուսավորչականություն, Անգլիա, Հոլանդիա, Միացյալ Նահանգներ, այս բոլոր գաղափարախոսությունները իրավական են։ Ցանկացած փիլիսոփայական գաղափարախոսություն, որ վերցնում եք, որոնք վերաբերում են մարդուն եւ մարդկությանը, իրենց բնույթով իրավական են, որտեղ դրանք կարգավորում են մարդ-մարդ հարաբերությունները։ Հենց սկսեցին կարգավորել մարդ-մարդ հարաբերությունները, մենք խոսում ենք իրավական գաղափարախոսության մասին։ Նայեք, այս գաղափարախոսությունների բազմազանության մեջ հենց մարդ արարածը, այս փողոցով քայլող տեղ չայ մարդը, պետք է կողմնորոշվի եւ ձևավորի իր իրավական գիտակցությունը։ Դրան պետք է գումարվի այն, որ ինքը կարդում է հայոց պատմության դասագրքում, թե ինչ ծանր պատմություն է ինքը ունեցել որպես ազգ, թե ինչքան երկար ինքը չի ունեցել պետականություն, ինչքան շատ է եղել օտար լծի տակ, ինչքան շատ է պայքարել օտարի օրենքի դեմ, հետո հիշում է իր մանկության տարիների անցած հետաքրքիր շրջանը, պատանեկության շրջանը, բարդ պայքարնելով դեցուն, հետո հիշում է իր երիտասարդությունը, որ ստիպված ուսանող էր, սոված ծարավ, հազիվ էր կարողանում աշխատի, գիրք կարդա եւ այլ եւ այլ, հետո հիշում է երիտասարդությունից հետո, թե ինչպիսի դժվարությամբ գործ կարողացավ գտնի, գրեթե ստրկատիրական միջավայրում սկսեց քիչ-քիչ աշխատել եւ այլ, դրանից հետո մի կերպ տեղավորվեց աշխատանքի, զգաց, որ աշխատանքի արդյունքում ստացված փողերը ավելի քիչ են, քան իր ծախսերը, հաստափվեց աշխատանքից, գնաց բիզնեսով զբաղվեց, բիզնեսի արդյունքում հաստափվեց հարկային համակարգից եւ այլ եւ այլ, ու այս պայմաններում, նաեւ տեսնելով քաղաքական միջավայրի առանձնահատկությունները, մենք այս մարդուս պահանջում ենք, որ ունենա դրական իրավագիտակցություն, իր իրավական հոգեբանությամբ, իրավական գաղափարախոսությամբ, եւ եթե հնարավոր է գիտելիքով, որ կկապի այդ հոգեբանությունը այդ գաղափարախոսությամբ։ Սա այսպես ներածական բերեցի, հասցրեցի այսօրվա մեր վիճակին, որից հետո պետք է գնանք թեմայի երկրորդ մասը։ Հիմա այսօրվա վիճակում խնդիրը սա է, մենք ունենք այսպիսի իրավիճակ, մենք ունենք հիմնականում բացասական վերաբերմունք ունեցող մարդկանց մեծ հատված հասարակությունում, եւ ունենք խնդիր, որ առավոտի ծիրիկու ասում ենք, այ ժողովուրդը ժողովուրդ չի, չի ուզում իրավունքով օրենքով առաջնորդ։ Բայց հենց որ գնում է Գերմանիա կամ Միացյալ Նահանգներ, հատկապես արևելյան, ոչ թե արևմտյան Կալիֆոռնիա, Կալիֆոռնիան, որովհետև ոնց որ էլ իրավունք չի սիրում, բայց արևելյան ապրում լավ սիրում, կամ եվրոպական երկրներում, կենտրոնական կամ հյուսիսային եվրոպայի երկրներում, մեկ էլ տեսնում ես իրավագիտակցությունը այս մարդու բարձացավ, սկսեց հարգել օրենքը, սկսեց հարգել իրավունքը եւ անգամ սիրել, անգամ իր հույզերը իրավական հոգեբանությունում սկսվում են փոխվել, սկսում է դրական վերաբերմունք ձևավորել, բայց հետո երբեմն որ իշնում է Իտալիա, Հունաստան, էլի նորից հիշում է իր բացական վերաբերմունք իրավունքի նկատմամբ, որովհետև այնտեղ իրավունքը այդքան էլ լավ բան չի համարվում, հետո վերադառնում է Հուսիս, ամեն ինչ լավ է, հետո հենց որ վերադառնում է Հայաստան, նորից հիասթափվում,
Ախտին այստեղ գալիս է մի խնդիր։ Մարդուց է կախված իրավական գիտակցության հետ կապված պրոբլեմ, թե միջավայրից։ Թե սա հավի և ձվի պատմությունն է, որտեղից սկսեն։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս դիլեմայի առաջ, արդեն այսպես խոսափողը վերցնում են հիմնականում ոչ թե գիտությամբ զբաղվող մարդիկ, այլ քաղաքականությամբ զբաղվող մարդիկ և նորից քանդվում է ամեն ինչ, որ մինչև այդ կառուցել են։ Բայց եթե մենք առաջնորդվենք այն գաղափարով, որ քաղաքականությունը ևս իրավունքի մեջ, այսինքն իրավական քաղաքականություն կա, որը ձևավորում է գաղափարախոսությունը և դրանով ազդում է իրավական հոգեբանության վրա, մենք կարող ենք նորից հիշենք Արիստոտելին, հիշելով, որ ով որ ժամանակին նշում է, որ գիտեք ինչ կա, քաղաքականությունը կա բարձրագույն արվեստ է, մարդկային հարաբերությունների կազմակերպման և կարգավորման ուղղությամբ, որի նպատակը ընդհանուր բարեկի կատարելագործումը։ Որովհետև, եթե մարդը ապրում է, կարող է առանց հասարակության էլ ապրել, պարզապես նա կամ պիտի աստված լինի, կամ պետքա կենդանական աշխարհի ներկայացուցիչ լինի։ Եթե ոչ ուզում է աստված լինի, կամ չի կարողանում աստված լինի, և ինքն էլ չի ուզում կենդանական աշխարհի ներկայացուցիչ լինի, ինքը պետք է ապրի մարդկանց միջավայրում։ Բայց հենց ապրում է մարդկանց միջավայրում, բախումները շատանում են, պրոբլեմները շատանում են, պետք է կարգավորել։ Կարգավորելու համար կանոններ են պետք։ Կանոնները ստեղծելու համար իրավական քաղաքականություն է պետք և գաղափարախոսություն։ Իրավական քաղաքականության և գաղափարախոսության համար պետք է կազմակերպել համակեցությունը։ Կազմակերպելու համար պետք է քաղաքականություն, քաղաքականությունը պետք է դարձնել արվեստ մարդկային կյանքը դեպի բարձրագույն բարիք տանելու համար։ Ինչու՞, որովհետև բոլոր մարդիկ, որպես այդպիսին, ձգտում են բարձրագույն վայելքի։ Դա ազատությունն է իր մարմնական սահմանափակվածությունից, մտավոր աշխատանքի արդյունքում կատարելագործվել է և Արիստոտելի խոսքելով աստծուն նմանակել է, որը ենթադրում է գիտակցությունը աստծուն է ինքնաճանաչման այնպիսի փուլ, երբ որ սկսում է ազատվել սեփական մարմնից ու ավելի բարձրեք։ Նա ասում է, երբ որ մարդիկ միջավայրում են ապրում, մարդկային միջավայրում, իրենց աշխատանքը այնպես են կազմակերպում, որ ավելի ազատ լինեն այն նվազագույն աշխատանքից։ Դրա համար օրինակ ստերկատիրությունը գովերքում է, ասենք գոնե ստրուկները մարդկանց ազատեն այն նվազագույն աշխատանքից, որը պիտի տանեն։ Եթե ստերկատիրություն չկա, էլի մարդկային համակեցությունը այնպես պետք է կազմակերպվի, որ ներդաշնակություն ապահովի և մարդը ազատ լինի մտածելու համար, ոչ թե իր նվազագույն կենսապայմանները բավարարելու համար, որը խլում է մարդուց ավելի շատ էներգիա, այլ կարողանա նվազագույն կենսապայմանները բավարարի համակեցության կանոններով այնպես, որ իր միտքը ազատ լինի և ինքը ձգտի բարձրագույն վայելքի, հեդոնիստական գաղափարախոսության շրջանակներում, այդ վայելքի տրամաբանության շրջանակներում, բայց ինտելեկտուալ վայելքի, որը նույն անտիկ աշխարհում համարվում էր բարձրագույն վայելք, ինտելեկտուալ աշխատանք։ Հիմա այս միջավայրում անհրաժեշտ է կազմակերպել հանրային կյանքը, որպեսզի իրավագիտակցությունը այդ կազմակերպման արդյունքում աճի, գիտակցությունը դառնա իրավական։ Իրավականից հետո մենք կարող ենք խոսել նաև ոչ միայն հոմոսովետիկուսի մասին, օրինակ սովետական միությունում, այլ իրավական էակի մասին, որը նոր տիպի մարդ է, նոր տեսակի մարդ է, որը որ սեփական կյանքի կազմակերպման և ընդերքը և ապագան տեսնում է իրավունքը, իսկ իրավունքը չի տեսնում որպես շահագործման գործիք, այլ իրավունքը դիտարկում է որպես ազատության արտահայտման գործիք, արդարության արտահայտման գործիք, ազատություն, իրավահավասարություն, կամավասարություն և արդարություն, այս երեք արժեհամակարգային տարերը ներդնելով իրավունքի մեջ, նա կարողանում է դա դիտարկել որպես սեփական արժեհամակարգ հասարակության ներսում, որ կարողանա համակերպության միջոցով հասնի ինչ-որ մի արդյունքի, ազատելով սեփական գիտակցությունը երկրային գաղապարներից կամ պայմանականություններից։ Խնդիրը դժվար է բնականաբար, բայց խնդիրը լուծում ունի։ Հիմա այլ պիտի հասկանանք այդ խնդիրը ինչպես լուծենք։ Բայց մինչև լուծման ճանապարհներին հասնեմ, ինձ թվում է, ես ավարտեցի առաջի փուլի հատվածը, ինձ տրամադրած, որից հետո պիտի սկսեն հարցերը, չէ՞։ Կարոն ջան, շնորհակալ եմ մինչև հիմա հնչացի համար։ Ես կարճ հարց տամ, դա ավելի շատ քո կարծիքն է հետաքրքիր։ Անհատի մասին ենք, չէ՞, մենք խոսում։ Իսկեն մի մարդը իր վրա, իր մեջ ստատուս ա տալի տվյալ երևույթին, որ ինքը պետք է ավելի գիտակից լինի։
հաղորդակցման մեջից նույնը ասեմ, մեր խնդիրն էլ է մարդը, ուսը ուրիշ ուղղությամբ։ Լիքը մարդ, ով որ այդ իր պահանջմունքները չի բավարարել, ինքը չի հասնում ինչ որ մի հատ կետի, որ սկսում մտածել ուրիշների մասին, չէ՞։ Կենցաղը բերում է էգոիզմը։ Դուք բացարձակ չեմ ասում, բայց մեծամասն տենց է։ Ինձ հետաքրքիր է այդ երևույթը, որ տարբեր խավեր, տարբեր շերտեր, տարբեր պահանջմունքներ, եթե այսօր ես հացի խնդիր եմ լուծում, ես բավական ժամանակ ունեմ մտածելու իրավագիտական մասին, թե չէ, եւ եթե չէ, ապա ոնց պետք ես դա անեմ, որովհետեւ երկրում գործընթաց կա էլի, լիքը գնացա։ Շնորհ, շնորհակալություն։ Ճիշտ եք ասում, որ մենք մարդու հետ գործում ենք, բայց իրավագիտակությունը միայն անհատական մակարդակում չի, ունեն 3 մակարդակ։ Պայմանական ասած, անհատական մակարդակն է, երկրորդը խմբային մակարդակն է, եւ երրորդը զանգվածային մակարդակն է։ Ու առաջինը սովորական մարդը, խումբը տարբեր խմբեր են, եւ զանգվածայինը հիմնականում մշտական կամ ժամանակավոր զանգվածներ, ասենք ժամանակավոր զանգվածները հեղափոխություն կազմակերպող զանգվածներ, հեղափոխությունը կազմակերպեց, դադարեց որպես զանգված գոյություն է, եւ մշտական ազգերը, ժողովուրդները եւ այլ, որոնք մի քիչ ավելի երկար համակերպություններ են իրենց աշխատանքները կազմակերպում։ Հիմա ձեր նշած հարցը հիմնականում նայած է, այո, եթե մարդիկ նվազագույն պահանջմունքների բավարարմամբ են զբաղվում, ինչ պիտի մտածեն իրավունքի մասին, չէ՞։ Ճիշտ է, Մասլոյի բուրգը ենթադրում է, որ սկզբից անվտանգային պահանջմունքն է, հետո կենսաբանական պահանջմունքն է, հետո սոցիալ-հոգեբանական պահանջմունքն է, հետո գեղեցիկի ընկալման, ներդաշնակության եւ վերջում նաեւ սեփական անձին բարձրագույնի հետ նույնականացման պահանջմունքը 5-րդը, որը այդքան շատ չի ցիտվում։ Բայց ինչպես անել, որ մարդը դեռևս ցածր մակարդակում է։ Դրա լավագույն տարբերակը այն է, որ մարդու պահանջմունքների բավարարման հիմնական գործիքը պետք է դիտարկվի իրավունք։ Մարդուն պետք է ցույց տա, որ իր անգամ նվազագույն պահանջմունքը բավարարելու համար ամենաարդյունավետ գործիքը իրավական գործիքն է։ Ոչ թե բարոյական գործիքը, օրինակի համար, ոչ թե սովորութային գործիքը, ոչ թե կրոնական գործիքը, այլ իրավական գործիքը։ Հետո, որ իրավունքը դու կարողանաս համոզվես, որ լավ բան արդյունավետ գործիք է, եւ իրավունք եւ բարոյականությունը կմտցնես իրավունքի մեջ, եւ սովորույթը կմտցնես իրավունքի մեջ, եւ միգուցե նաեւ կրոնը մտցնես իրավունքի մեջ, կամ կրոնական մտածողությունը մտցնես, եւ իրավունքը ներկայացնես որպես այդ բոլոր երևույթների խտացված տարբերակը նրա համար։ Օրինակ, այդպիսի փուլեր տարբեր ազգեր տարբեր ձև են հաղթարարում։ Նա գերմանական մշակույթում հետաքրքիր մի հատ բան կա, հիմնականում կալվինական ուսմունքն է դրա ճատագով էթիկա է ձևավորել։ Էթիկա, որի մեջ եւ կա իրավունք, եւ կա կրոն, եւ կա բարոյականություն, եւ ավանդույթներ, եւ այլ եւ այլ։ Այդ էթիկան ժամանակակից կապիտալիստական հասարակության բիզնես էթիկային շատ է նման, որի տրամաբանությունը հետեւյալն է։ Նաեւ Մարկս Վեբերը մի հատ հետաքրքիր աշխատանք ունի 20-րդ դարի սկզբին է գրել, կապիտալիզմը, չէ, ողոքականությունը եւ կապիտալիզմի ոգին։ Հետաքրքիր աշխատանք է, մի հատ վերցրեք, կարդացեք, ոնց է ներկայացնում, որ այս կրոնական ուղղությունը ոնց է կարողացել մարդկանց համոզել, որ իրավաչափ վարքագիծը կամ էթիկան շատ արդյունավետ գործիք է սեփական երջանկությունը կազմակերպելու համար եւ հասարակական համակերպությունը կազմակերպելու համար։ Ինչ արել, ընդամենը ասել է, գիտեք ինչ կա, հա, պետությունը, որ սահմանափակում է մարդկանց ազատությունը, հանուն ինչ որ այլ բարիքի, ինչ որ իմաստով չարիք է, ազատությունը սահմանափակող ցանկացած գործիք, ինչ որ իմաստով ասում է չարիք է, բայց դա անհրաժեշտ չարիք է, որովհետեւ եթե չլինի այդ պետություն կոչվածը, կտիրի քաոս։ Քաոսի պայմաններում, անկարգավորվածության պայմաններում մարդկային վարքագիծը կարող է անկանխատեսելի հետևանքների բերել, այսինքն կվերադառնա կեն Թոմաս Հոբսի ասած միջավայրին, մարդը մարդուն գայլը, չէ՞։ Կսկսի այսպես պատերազմը բոլորն ընդդեմ բոլորի գաղափարախոսություն, դրա համար մենք ստեղծում ենք պետություն, որպես անհրաժեշտ չարիք, սանկցիա օգտագործող, լեգիտիմ բռնություն օգտագործող գործիք, որ կանոնակարգի մարդկանց հարաբերություն։ Ինչ դու որպես քաղաքացի ինչ պիտի անես, ինչպես պետք է կազմակերպես սեփական վարկագիծը, որ նպաստես, որ քաոսը կամ այդ բացարձակ չարիքը չտիրի աշխարհին։ Դու պետք է սնես անհրաժեշտ չարիքին,
ոչ թե մեծ չարիքին, այլ անհրաժեշտ չարիքին, պաշտպանվելու համար քաոսից։ Ինչ պիտի անես որպես քաղաքացի անհրաժեշտ չարիքը սնելու համար։ Երկու բան։ Մեր սահմանադրությունն էլ կատարած։ Չխախտել օրենքները եւ վճարել հարկեր դուրքերը, պետական այլ վճարներ։ Եթե դու ճիշտ քաղաքացի ես եւ ունես կրոնական գաղափար քրիստոնեությունը իդեմս իրենց ուղղությամբ բողոքականության, կալվինականության եւ այլը, որը հյուսիս գերմանական հատվածում է տարածված, ապա դու պետք է նպաստես քո պետության ուժեղացման, որպիսի դրա միջոցով զսպես բարձրագույն չարիքի կենսագործման եւ հարկերը պիտի վճարես, որովհետեւ եթե դու հարկերը չվճարես, դու պատասխանատու ես դառնում ոչ թե պետության առջեւ, եթե պետությանը կարող է խափես, սարկերը չվճարես, չգնաս բանդ կամ տուգանքի չի ենթարկվես, չէ՞, ասենք լավ փաստաբան վարձես, քեզ կարողանա հարմարացնի, խուսանավես այդ ամեն ինչից, գնաս ազատվես, բայց դու պատասխանատու լինելու ես բարձյալի արչև, եւ կրոնական զգացողությունների վրա խաղալով մարդկանց սկսեցին դարձնել մարդուն, կրոնական մարդուն, պետական մարդ, քաղաքացի, համոզելով, որ քաղաքացի լինելու համար դու պետք է պետության առջև բոլոր պարտավորությունները կատարես։ Մեր պարագայում, տեսեք, մենք մի քիչ դժվար կարողանանք այդ խնդիրը այդպես լուծել, որովհետև մեր ժողովուրդը ճիշտ է քրիստոնյա է, կրոնապաշտ է, բայց շատ դժվար է համոզել, որովհետև մի քիչ չգիտեմ, շատ կամ խորքն է մտածում, կամ այդքան էլ խորք չի մտածում ծայրահեղությունից ծայրահեղություն։ Բայց եթե օրինակ մեր պարագայում կարողանաս թե անհատական, թե այլ մակարդակներում համոզել, որ քո ճիշտ քաղաքացի եւ օրինապահ քաղաքացի կամ իրավագիտակից քաղաքացի լինելու հանգամանքը ուղղակիորեն կապված է ոչ միայն պետության բարության հետ, արտաքին ճշնամու դեմ մղվող պայքարի դեմ, այլ նաև քո անձնական երջանկությունը կազմակերպելու համար, որովհետև ուժեղ պետությունը քեզ համար կտա հնարավորություն նաև ներսում ունենալ ուժեղ ընտանիք, ուժեղ ընկերություն, ուժեղ բիզնես եւ մեծ գումար, այս տրամաբանական շփթան պատճառը տևանքային կապով, եթե դու կարողանաս ճիշտ դրամցնես քո քաղաքացու, հաստատ կարող ես քո քաղաքացին դառնալ ամենաօրինապահ, ամենաիրավաչափ վարքագիծ դրսևորող մարդը։ Պարզապես դա պետք է շատ ինտենսիվ համոզել հայ մարդուն, հայ քաղաքացին, եթե ուզում ենք դա տեսնել։ Դա պատճառ հետևանքային կապերի շղթա է, պետք է ցույց տաս։ Իսկ դա ցույց տալու համար էլի եմ կրկնում, միայն այսպես կրթությունը, միայն դասիրակությունը բավարար չէ, դա պետք է սոցիալական ներազդման բոլոր գործիքներով կազմակերպես, այդ թվում նաև, չգիտեմ, սոցիալական մեդիայի միջոցով, տեղեկատվության փոխանցման հնարավոր բոլոր եղանակներով, լրատվական կայքերով, հեռուստատեսությամբ եւ այլ եւ այնքան թաքնված ձևով դա անես։ Օրինակ, շատ երկրների ֆիլմ արտադրություն ներքին թաքնված գաղափարախոսական աշխատանք են կատարում։ Դուք տեսնում եք, օրինակ, չգիտեմ, action film-ը, ուրախանում եք, հույզերով լցվում եք, չգիտեմ, հերոսներ կան այս կողմ են կողմ, բայց տակը շատ լուրջ հոգեբանական աշխատանք է դրված, ու դուք չեք հասկանում, թե ինչպես է ձեր վրա ազդում, ձեր վարքագծի վրա ազդում, ձեր արժեհամակարգի վրա ազդում, ու ենթագիտակցական մակարդակի վրա ներազդելով մեկ է տեսնում, ձեր վարքագիծը փոխվեց, ենթադրում եմ դեպի դրականը, կամ եթե հայկական սերիալներ եք նայում, դեպի բացական։ Մեկ էլ իրավագիտությունը պետք է չափի մեջ, էլի դասիրակ է երեխաների մեջ, որ ծանր հանցանքներ չանեն, բայց եթե երեխան չափի շատ բարի հուզվող, ասենք անձնավորությունը մեծանում, այն մարդիկ, ովքեր այդ ձև դասիրակված չեն, ասում են, ահա, այս մարդը նվիրվող անձնավորությունը սրան կարելի է օգտագործել, կամ հուզվողը կարանք հույզեր առաջացնենք ու օգտագործենք կամ կոտրենք ամոթը, այտենց խանգարող բաներ կարա լինեն, դրա համար չափի մեջ պետք է լինի։ Չէ, դա դաստիարակությունը։ Ամեն ինչ պետք է չափի մեջ լինի, չափից դուրս ամեն ինչ վտանգավոր է, բայց եթե այդպես մտածող մարդիկ կան, ովքեր եւ հուզական են, եւ արդարամիտ են, եւ այլոց ազդեցության ներքո կարող են գտնվել, ես խորհուրդ եմ տալիս որը ժամանակ կազմակերպել նրանց այցը իմ հայրենի քաղաք Վանաձոր, որտեղ կկազմակերպվի նրանց իրավական դասիրակությունը բարձր մակարդակի վրա, որովհետեւ մարտահրավերները շատ են։
որոնց պետք է անդադ դիմագրավես ինտենսիվ եղանակով։ Ու այդպես ինձ թվում է Հայաստանի շատ այլ քաղաքներում։ Իրականում ճիշտ է, ամեն ինչ էլ պետք է չափի մեջ լինի, բայց այդ ձեր նշած հույզերը, ձեր նշած ապրումները, դրանք իրավագիտակության մաս են։ Այսինքն իրավագիտակության կառուցվածքային առաջին տարը հենց հոգեբանությունն է։ Եվ դրանք կարող են եւ դրական լինել, եւ բացասական։ Միայն հուզականությունը բավարար չէ ասելու համար, որ իրավագիտակությունը օրինակ կարող է ցածր մակարդակի լինի կամ վնասի այդ նույն մարդուն այլոց ցածր իրավագիտակության ազդեցության հետևանքով։ Ինչն միայն այդ մի գործոնը բավարար չէ, բայց այդ գործոնների քանակի ավելացումը, փակասեցումը կարող է ինչ-որ հետևանքների տանել։ Բարև ձեզ, շնորհակալություն հետաքրքիր քննարկման համար։ Ինձ հետաքրքիր է, ինչ է կարծում, ինչպիսի իրավագիտակցություն պիտի ունենա Հայաստանի քաղաքացին բոլոր մակարդակներում, թե անհատական, թե զանգվածային և թե խմբային, որպիսի ձևավորի բարձր քաղաքացիական գիտակցություն ունենա ճիշտ ընտրական վարքագիծ և ձևավորի ճիշտ քաղաքական առողջ միջավայր ու դաշտ քաղաքական։ Շնորհակալություն։ Այդ սահուն ձևով անցնում ենք երկրորդ թեմային, որտեղ հենց երկրորդ թեման դրան էր վերաբերում։ Բնականաբար, եթե միանգամից պատասխանեմ, պիտի ասեմ, որ այսպես բավարար չափի իրավագիտակցության մակարդակ։ Եթե բավարար չափը բավարար է իրականում, որպեսզի քո սոցիալական միջավայրը իրավամերժ չլինի։ Եվ իրավագիտակցության բարձրագույն չափը արդեն ենթադրում, կարող է իրականում հնարավոր էլ չլինի ամենաբարձրագույն մակարդակի հասնել իրավագիտակցության, եւ կարող է անգամ պետք չլինի, որովհետեւ ձգտել ինչ որ երևույթի վերջնակետին եւ հասնել դրան այդքան լավ բան չէ։ Ձգտումը լավ է, բայց հասնելը լավ բան չէ, որովհետեւ դրանից հետո հաղթահարված նպատակները դադարում են հետաքրքիր դինելու, չէ՞, ինչպես կասեր Նիցշեն, պետք է միշտ ճանապարհ ունենաս, միշտ հորիզոն ունենաս քո առջև։ Ինչպեսին պիտի լինի, իմ կարծիքով, ինչքան էլ որ ես իրավագիտությունը շատ եմ սիրում, իմ հարազատ մասնագիտությունն է, իմ կարծիքով իրավագիտակից քաղաքացի դինելու համար միայն իրավունքի նկատմամբ վերաբերմունքը քիչ է։ Այսինքն իրավագիտակցությունը դա իմ պատկերացմամբ առաքինի մարդու որակներից մեկն է, անրաժեշտ որակներից մեկն է, եթե նա ապրում է հասարակության մեջ։ Եթե նա չի ապրում հասարակության մեջ, ասենք բնության միջավայր է սիրում, մենակեցություն է սիրում, նորմալ է, նա իրավագիտակցության կարիք չունի, որտեղ իրավագիտակցությունը առաջանում է այն ժամանակ, երբ որ կա առնվազն 3 մարդ, երկու մարդու պարագայում էլ իրավագիտակցությունը այդքան լավ չի աշխատում, երրորդ մարդու իհարկե գալու պարագայում մենք գործ ունենք խմբի հետ, եւ բնականաբար իրավագիտակցությունը պիտի աշխատի։ Այ ինչպիսին պետք է լինի այն անհատը, ում մեջ իրավագիտակցության բավարար քանակի պայմաններում ինքը դառնում է օգտակար մարդ հասարակության համար, այս հարցի պատասխանը ես փորձել եմ եւ ինքս ինձ համար գտել եմ մեկ այլ պատկերի մեջ, որը պայմանականորեն կարող ենք ասել առաքինի անհատականություն։ Առաքինի անհատականություն, ով որ էլի էթիկական կանոններով է իր վարքագիծը կազմակերպում, որի մեջ կա իրավունք։ Օրինակ մի անգամ Վանաձորում մի ծերունի մարդու տեսա, որ այս պատմությունը շատ եմ պատմել, կարող է անգամ իմ ընկերները լսած լինեն, ով որ ինձ կանգնացրեց, ասավ, լավ տղա ջան, շատ ես խոսում մեզ բաներից, բան լի հատ հարց տամ, եթե պատասխանեցիր, ուրեմն ես քեզ կլսեմ, չպատասխանեցիր, դու ինձնից սովորելու բան ունես, ասի լավ, ասա քո կարծիքով ի՞նչն է հարենասիրությունը, պետականասիրությունը եւ այլ, դե ես սկսեցի փիլիսոփայեմ, ես այն ինքնանվիրում ես կոմենկո, ասավ, չէ, տեսար, սկսեցիր երկարացնել, նշանակում է լավ չգիտես, պիտի կարճ ասես։ Այսինքն իրական հայրենասիրությունը մի բառի մեջ է, օրինապահություն։ Ինչի՞, որովհետև ասավ, եթե քո հայրենիքի ճշմարտությունը համփոփված է օրենքի մեջ, ենթադրվում է, որ այդպես պիտի լինի, որովհետև քո հայրենիքը քո պետությունն է, իսկ քո պետության ներսում վարքագծի կանոնները օրենքներն են, այսինքն ճշմարտությունը տարտահայտված է օրենքի մեջ, եւ դու եթե չես վարվում այնպես, ինչպես օրենքն է պահանջում, դու չես սիրում քո պետությունը, քո հայրենիքը, տրամաբանական շղթան կառուցել չէ պարզ եղանակով։ Այդտեղ ես հիշեցի Սոկրատեսին։ Սոկրատեսը իր մահվանից առաջ, երբ որ իրեն
ընկերներ, աշակերտները առաջարկեցին փախուստ բանտից, որովհետև ասում էին, դե գիտես ինչ կա, ապօրինի դատավճիռը ինչա նշանակում, բան անեն, քվյարկելով որոշեն քեզ, դու մեղավոր ես երիտասարդը ընդիպչացնելու համար, որ այդքան շատ գիտելիք ես տալի, թե չէ։ Ու քվյարկել են, որոշել են, որ դու պետք է մահապաճի ենթարկես, ոչ թե հիմնական նրա համար, այլ որ քեզ չեն սիրում, որովհետև դու աչ ու ձախ հեգնում ես մարդկանց, այդ մարդիկի արդեն ոգիները գնացել է, ուզում են ազատվեն քեզնից։ Արի քեզ ազատագրենք ես միջավայրից, կաշառենք բանտապահներին, քեզ հանենք։ Ինչ ասեց Սոկրատեսը, ասես չէ, այդ պարագայում ես կխախտեմ իմիսկ սկզբունքները, որովհետև ինձ համար ճիշտ է, ես դատավճիռը իրավաչափ չէ, որովհետև իմ պատկերացումներին չի համապատասխանում, բայց դա իմ սոցիումի արդարությունն է և իմ սոցիումի օրենքն է, աթենքի օրենքն է։ Ինչ օրինական է դա արդարացի է, ինչ արդարացի է դա օրինական է։ Հետևաբար ես պիտի ենթարկեմ, որովհետև ես սիրում եմ աթենք, թե չէ չէի ապրի 80 տարի աթենքում։ Հիմա մեր պարագայում էլ այդ շատ կարևոր պատասխան էր, որ այդ մարդը ինձ տվեց, ասեց հայնասիրությունն օրինապահությունն է։ Որովհետև այդպես եթե մտածենք, մենք կձևավորենք իրավագիտակից քաղաքացու այդ նվազագույն պահանջմունքը իր հոգեբանության մեջ։ Հայրենասեր լինել նշանակում է լինել օրինապահ, անգամ եթե դու համաձայն չես օրենքի այդ դրույթների հետ։ Հայաստանում 24-25,000 իրավական ակտ կա։ Ես ոչ միայն չգիտեմ այդ իրավական ակտերի բոլորի բովանդակություն, այլ նաև կարող է, որ կարդամ 90%-ի հետ համաձայն չլինեմ, բայց պիտի այդ վարքագիծը պահեմ, որովհետև ես ես երկրի քաղաքացին եմ, պետք է առաջնորդը, բայց դա միայն իրավական օրինական մասն է։ Էթիկան առաքինի անհատի, միայն իրավականը չէ, դա նաև այլ բարոյական նորմեր է իր մեջ պարունակում, կամ սովորութային նորմեր է պարունակում։ Եվ երբ որ ես ժամանակին այս թեմայի վրա շատ մտածեցի, փորձեցի այսպես կառուցել առաքինի անհատի սեփական ընկալումը ու դրան տես պրոպագանդեն, որ մարդիկ այդ գաղափարախոսությամբ առաջնորդվեն, հա, որը որ պիտի հիմք հանդիսանա ավելի ուժեղ պետականություն ունեցող հասարակության համար, այսինքն խարիսկ ունեցող անհատ, առաքինի անհատ, առողջ հասարակություն, քաղաքականապես այդ թվում առողջ հասարակություն և ուժեղ պետականությունը, երեք շերտ ենք ստեղծում։ Առաջի այդ շերտը, այդ խարիսկ հանդիսացող անհատականությունը, առաքինություն իր որակների մեջ պետք է ունենա 4 հիմնական որակ, որի մեջ ամփոփում ենք այլ որակներ։ Դա վերաբերում է նրա հոգևոր տարին, դա նրա վերաբերում է նրա մտավոր մտքին տարին, վերաբերում է նրա վարքագծին և վերաբերում է նրա այս երեք տարերը ամբողջացնող կոնցեպտին կամ կամքին, կամ կունենալ այս վերևի երեք տարերը։ Առաջին տարը, երբ այսպես պայմանական բարերով եմ ասել, հեսա վերջում կասեմ ինչի եմ այս բարերը ընտրել։ Վեհ լինել, մարդու հոգին պետք է վեհ լինի, իսկ վեհ լինելու համար մարդու հոգին պետք է սնված լինի բավականաչափ գիտելիքով։ Այս Սոկրատեսի խոսքներ, առաքինությունը գիտելիք է, գիտելիքի այնքան քանակ պետք է կուտակես, որ դու կարողանաս վեհ հոգու մասին խոսես։ Վեհ հոգին ենթադրում է բարություն, վեհ հոգին ենթադրում է պատվախնդրություն, այերեն ասած թասի, հա, և մնացած բոլոր որակները, որը որ վեհության հոգու է տարին են առնակում, վեհությանը։ Երկրորդ տարը մտքին, միտքը պետք է լինի էլի գիտելիքով զինված, բավարար քանակությամբ հմուտ, բայց միևնույն ժամանակ միտքը պետք է լինի ազնվության արտացոլանքը, որովհետև եթե մարդու միտքը ազնիվ չի, նա չի կարող իրավագիտակից լինի, նա չի կարող էթիկապես գրագետ լինի, ու նա չի կարող բնականաբար առաքինի լինի։ Այսինքն երկրորդ տարը միտքը պետք է ազնիվ լինի, ազնվություն, վերություն, ազնվություն։ Երրորդ տարը, որ վերաբերում է վարքագծին, այս վարքագիծը պետք է խարասված լինի բնականաբար վեհ հոգու վրա և ազնիվ մտքի վրա, բայց պետք է արտահայտվի նվիրման մեջ, նվիրում պետք է իր մեջ ունենա։ Մարդը պետք է իմանա ինչու է ապրում այս մոլորակի վրա, հա, այսինքն սեփական կյանքի իմաստավորի, հասարակության կյանքը իմաստավորի, պետության կյանքի իմաստավորի և հասկանա ինքը ինչ դեր պետք է ունենա այդ սոցիումի, այդ պետության կամ մարդկության համար, մոտավորապես իմանա ուր է գնում։ Սենեկան, որ ժամանակին ասում էր, եթե ձեր առագաստանավը չգիտի թե ուր է գնում, ոչ մի քամի օգտակար չի լինի ձեր առագաստանավի համար, այսինքն դուք պետք է իմանաք ձեր հանգրվանը որն է։
Բայց այնպեսի հանգրվան դնեք, որ տոնց չհասնեք կյանքի կեսին, հետո չիմանաք ինչ է կանում, այսինքն ինքը միշտ ընթարցակվող հանգրվան լինի, հետաքրքրություն ենթադրող հանգրվան լինի, որը նշանակում է, որ դուք պետք է նվիրված լինեք, նվիրում, առաքինի մարդու վարքագծի տարը պետք է լինի նվիրումը, նվիրված լինի սեփական առաքելությանը, սեփական գաղափարին, իրավագիտակցության իր մակարդակին, էթիկական կանոններին եւ այլ եւ այլ, նվիրում։ Եվ չորրորդը, ես էլ գալիս է կանտյան են փիլիսոփայությունից, որ դու պետք է համարձակություն ունենաս, որոշում ընդունես ու կրես այդ որոշումների հետևանքը, դա էլ ամփոփվում է կամային հատկանիշի մեջ, որը անվանում են քաջություն։ Այսինքն, վեհություն, ազնվություն, նվիրում և քաջություն։ Հիմա եթե ես երևույթների առաջին տարերը միացնում ենք, ինչ է ստացվում։ Վեհություն վ, ազնվություն ա, նվիրում ն, քաջություն քը, ինչ է ստացվում վանք։ Համապատասխանում է մեր քրիստոնեական հավատքի այն գաղափարին, որ քո մեջ ստեղծիր քո վանքը, չէ՞։ Հիմա եթե ես կարողանաք յուրաքանչյուր հայ քաղաքացու մեջ ձևավորել այդ վանք կոչված երևույթը իր հատկանիշներով, առաքինության այս որակներով, մենք իրավագիտակից քաղաքացիների մի ամբողջ բազմություն կունենանք, որոնք ուզեն, չուզեն, կամա ենթագիտակցորեն, կամա անգիտակցորեն տանելու են դեպի առողջ հասարակությանը, այդ թվում քաղաքականապես առողջ հասարակության։ Իսկ եթե քաղաքականապես առողջ չի հասարակությունը, հասարակությունը քաղաքական ընտրություն կատարելուց միշտ պետք է առաջնորդվի էլ ավելի լավ կյանք կազմակերպելու առաքելության։ Եվ բնականաբար էլ ավելի լավ կյանք կազմակերպելու առաքելության պարագայում ինքը իր շրջապատից պիտի ընտրի այն մասնագետներին, ովքեր ավելի լավ են տիրապետում քաղաքական գիտությանը, օրինակ հնարքներին, հմտություններին եւ այլն։ Որովհետեւ եթե դուք գնում եք բժշկի, դժվար թե գնաք եւ դիտավորյալ ընտրեք այն բժշկին, ով որ շատ խոսում է, բայց քիչ աշխատում է, այսինքն մասնագետ չէ։ Դուք պիտի գնաք այն մարդու մոտ, ով իր գործի վարպետն է։ Նույնը եթե մենք կարողանում ենք իրավագիտակից քաղաքացիների այս էթիկական գրագիտություն ունեցող բազմությունը ստանալ, այս մարդիկ պետք է ընտրեն այն մարդուն կամ մարդկանց, ճիշտը մարդկանց, ովքեր որ կկարողանան իրենց քաղաքական կյանքը կազմակերպել այն ճանապարհով, որ իրենց կյանքը ավելի լավը լինի, քան երեկեր։ Սա կհանգեցնի նաև ուժեղ պետականության ունենալը, որտեղ ինչպես ժամանակին Կոնֆուցիոսն էր ասում, մենք պետք է կարողանանք ինքն ժամանակ այլ արտահայտություններ օգտագործում, ասում էր, անունների այսպես վերարժեքավորում կատարենք։ Իմաստը այն էր, որ յուրաքանչյուր մարդուն մեջ հայտնաբերենք նրա հմտությունները, տաղանդը, և նրան տանք սոցիալական այն ֆունկցիան, որտեղ որ այդ տաղանդը օգուտ կբերի հասարակության համար։ Եվ չտանենք այն մարդուն, ով որ մի տեղ է տաղանդավոր, մեկ այլ տեղ աշխատացնենք, որ նա վնաստա և իրեն, և մյուսների։ Ինքն անուններ, ամեն մարդու անունը նկատի ունի մասնագիտություն, էլի ամեն մարդու մասնագիտությունը պետք է ծառայի իր նպատակին։ Այս պարագայում իհարկե մի քիչ 21-րդ դարում շատ դա դժվար է, որովհետև ամեն ինչ խառնվել է, եւ խառնվելու այս պրոցեսը շատանալու է, բայց եթե գոնե նվազագույն այսպես կանոններով առաջնորդվենք, կարողանանք մեր վարկությունից առաջ 6-րդ դարում ապրած Կոնֆուցիոսի գաղափարը 21-րդ դարում մասնակիորեն կենսագործել, որովհետև մինչև այսօր դժվար գտնեք մի պետություն, որտեղ ուղղակիորեն կամ անուղղակիորեն լիարժեք կենսագործում է ստացել այս գաղափարը։ Հուսով եմ կարողացա ձեր հարցին պատասխանել։ Այլ հարցեր, թե գնացինք առաջ, շատ լավ։ Ես ուղղակիորեն կամ անուղղակիորեն նաև ձեր օգնությամբ գնացինք առաքինության այս գաղափարին, որը մեր երկրորդ թեման էր իրենում պարունակում, և պետք է այստեղ ցույց տայինք, թե ինչ կապ կարող ենք տեսնել այսպիսի անհատների ստեղծման և ի վերջո մեր պատկերացրած այսպես պետականության միջև։ Եթե մենք կարողանում ենք այս գաղափարը ներարկել քաղաքացիների մեջ և քաղաքացիներին համոզել, որ իրավաչափ վարքագիծ դրսևորելը միայն պետության պահանջը չէ, այլ նաև սեփական երջանկության հասնելու տրամաբանական շղթան է, մենք կարողանում ենք ինքնշատ առողջ միջավայրը ձևավորել։
Բայց այստեղ էլ գալիս է մեկ այլ գաղափար։ Լավ, մենք իրավաբաններ ենք եւ մենք խոսում ենք անթատ իրավագիտակցությունից, նաեւ մի քիչ էլ խոսեցինք իրավական էակից եւ հնարավոր է, որ մենք երևույթները դիտարկում ենք միայն մի տեսանկյունից, մի պարադիգմայից, մի հարացույցից, դրա համար մեր կարծիքով, այ եթե ճանապարհով գնացինք, բոլորս երջանիկ կլինենք։ Կարող են նայում ես մի հատ սոցիոլոգիայի տեսանկյունից, սոցիոլոգի գալիս, նայել նայում ես մա չէ, որ SSS գործողություններն անենք, հաստատ մեր ուզած պետականությունը կստանանք։ Հետո գալիս է, գիտեմ, գեղարվեստական գրականություն ուսումնասիրող, մի ուրիշ գիտնական, եւ նայել ասում է, չէ, որ այս ճանապարհով գնանք, լրիվ ճիշտ կլինի։ Ու հասկանում ենք, որ էլի դիտարկման անկյունը փոխելով ամբողջ պատկերը փոխվում է, հա, եւ եթե մի քիչ էլ ֆիզիկական ֆիզիկայից գիտելիքներ ունենք, հասկանում ենք, որ դիտարկման անկյունը շատ կարեւոր է երևույթների ուսումնասիրության համար, անգամ երբեմն դիտարկման անկյունը ազդում է երևույթի կերպափոխման կամ տրանսֆորմացման վրա։ Դե քվանտային մեխանիկայում է շատ օգտագործում ես գաղափարը, մենք էլ որպես այսպես ես բնական գիտություններից մեթոդներ ներմուծող գիտություն, իսկ իրավագիտությունը, սոցիալական ալգիտությունները շատ են բնական գիտություններից մեթոդաբանություն ներմուծում, վերցնում եւ դա օգտագործում։ Հավ ու տեսնում են, որ իրականում այո, միայն իրավագիտությամ, միայն սոցիոլոգիա, միայն քաղաքագիտությամ խնդիրը չի լուծվում։ Մի քիչ ավելի համալիր պատկերացում է պետք երևույթների վերաբերյալ եւ համալիր աշխատանք է։ Եթե համալիր աշխատանքը, բայց դա չի նշանակում, որ մենք պետքա ձեռքերներս լվանք, ասենք մենք որպես իրավաբաններ գործը անենք ու հերիք է հետ կար։ Չէ, իրականում սա նպաստում է նրան, որ նույն մասնագետները, իրավաբանները սկսում են արդեն 21-րդ դարի ազդեցության էֆեկտն էլ սկսում են այսպես ընթարցակվել այլ գիտության բնագավառներ, այսինքն դու որպես իրավաբան չես նեղանում իրավաբանության մեջ, խնդիրը լուծելու համար հիմա ստիպված մեծացնում ես քո դիտարկման անկյունը, որպեսզի կարողանաս խնդիրը դիտարկել։ Օրինակ եթե մինչև 21-րդ դարը կամ 21-րդ դարի առաջին տասնամյակը համալսարաններում, հիմա էլ չնայած նույն այդ շեշտն էին դնում, որ պետք է նեղացում, մասնագիտացում եւ այլ եւ այլ եւ այլ, հիմա հասկանում ենք, որ աշխարհը, պետությունները, նաև հասարակությունները տրանսֆորմացիա են ենթարկում եւ շատ դեպքերում խիստ նեղացման պարագայում խնդիր չեն լուծում։ Հակառակը ավելի ենք բարձրացնում խնդիրը, որովհետեւ մենք չենք կարողանում փոխկապվածության այդ մեծ աշխարհը տեսնել։ Ու առաջանում են մյուս խնդիրը։ Մենք մոտավորապես հետևյալ աշխատանքն ենք կատարում։ Մեր իրավաբաններին կամ այլ մասնագետներին համոզում ենք, որ նրանց ուղեղը թողնեն վերևում երկնքում, նրանց ոտքերն ու ձեռքերը իջնի ներքև, այսինքն աշխատանքը կատարեն լոկալային պարագայում, երբ որ ուղեղը երկնքում։ Շատ իրավաբանների ասում են, ֆիլիսոփաներն են մեղադրում իրավաբանային, ասում են դուք ձեր հայացքը գետնից չեք բարձրացնում վերև։ Իրավաբաններն է ֆիլիսոփաներին մեղադրում են, ասում են դուք երկնքից չեք իջացնում երկիր ձեր հայացքը։ Հիմա մեզ պետք է ֆիլիսոփա մարդ, ով աշխատում է երկնքում մոտավորապես, որպեսզի կարողանանք մեր այս խնդիրների բազմազանությունը լրիվ տեսնել եւ այդ ձեր նշած հարցերը, որ ասում եք, ինչ աշխատանք տանենք իրավական անհատականությունների ձևավորման, իրավական իակների ձևավորման համար, տեղերում կարողանանք անել։ Սա գնում է նրան, որ մենք այսպես ասած միջառարկայական միտք ունեցող մասնագետների կարիք ենք զգում արդեն։ Սա արդեն զուտ պրակտիկ աշխատանք է ենթադրում։ Այսինքն, երբ որ մենք փորձում ենք ունենալ սոցիալական աշխատող, տարբեր բնակավ իրավաբանն էլ է սոցիալական աշխատող, քաղաքագետն էլ է, քաղաքական գործիչն էլ է սոցիալական աշխատող, պետական այլ գործիչներ բոլորը սոցիալական աշխատողն են, եւ որ մենք ուզում ենք փորձենք ունենալ սոցիալական աշխատող, ով որ փորձում է այսպես երկրաչափական ճշգրտությամբ ասեղնագործ աշխատանք կատարել մարդու հոգեբանության հետ, իրեն պետք է դարձնենք ունիվերսալ մտածողություն ունեցող մարդ, բայց խիստ հմուտ ձեռքեր ունեցող մարդ, որպեսզի տեղային աշխատանքը ճիշտ կազմակերպի, հատկապես իրավագիտական բնագավառ։ Որտեղ
În պատմածից դուք արդեն ենթադրեցիք, թե իրավագիտակցությունը ինչ ներքին բարդ կառուցվածք ունեցող համակարգ է, որտեղ մի մասնագետ չի կարող աշխատել, միայն իրավաբանը չի կարող աշխատել։ Եթե ես այսօր գրեմ դասագիրք և դա անով առաջնորդվեն աշակերտները, ուսանողները, բայց ես չաշխատեմ սոցիալական միջավայրի հետ, ես որևէ օգուտ չեմ տա, ես ընդամենը իմ energian că ծախսել մի աշխատանքի վրա, որը արդյունավետ չէ։ Միգուցե այդ energian ծախսել մեկ այլ աշխատանքի վրա, որը ավելի արդյունավետ լիներ, հա։ Այսինքն այստեղ պրակտիկ աշխատանքի հետ կապված մենք խնդիրների առաջ ենք առնում, որոնք այսօրվա թե մեր կրթությունը, թե մեր գիտությունը, եթե այդպես կարող ենք նաև գիտությանը մի քիչ մեղադրենք, չի կարողանում ռեալ խնդիրների լուծում առաջադրել։ Ու դրա համար մեր մոտ բախումները շատանում։ Մեր մոտ ավելի երկրաչափական պրոգրեսի ավաճում են խնդիրների քանակը, քան լուծումների քանակը, բայց դա մենակ մեր մոտ չէ, ամբողջ աշխարհում այդպես տեղի ունեն։ Ինչի? Որովհետև ամբողջ աշխարհում աճում է այսպես կոչված անորոշության քանակը։ Ինչի? Աշխարհը բարդանում է, մարդկանց քանակը աճում, մարդկանց միջև կապերը շատանում է, սոցիալական ցանցերը շատանում են, որոնց միջոցով մարդկանց տեղեկատվությունը, մարդկային տեղեկատվության փոխանակման հնարավորությունն են մեծանում, զանգվածային լրատվության միջոցներն են շատանում, ելի տեղեկատվական հոսքերը ավելանում են։ Դուք պատկերացրեք մի համակարգ, որտեղ էներգետիկ հոսքերի քանակը ավելանում է, էներգիան ավելի արագ է շարժվում, այդ մարմնի զարգացումը, այդ համակարգի զարգացումը արագանում է, արագանում է այն տեմպերով, ինչ տեմպերով, որ ունակ չէ այդ համակարգի ներսում գտնվող մարդը գիտակցել, պատճառ հետևանքային կապերը այդ համակարգի զարգացմամբ։ Եվ համակարգի ներսում բոքսի մեջ գտնվող մարդու մոտ ձևավորվում է քաոսի զգացողություն, նա տեսնում է իր աշխարհում գտնվող երևույթները անկանխատեսելի զարգացումների բնագավառ։ Հետո որ խորանում է այդ անկանխատեսելի զարգացումների բնագավառում, սկսում է հիասթափվել իրենից, որովհետև իր գիտելիքը, իր կուտակած հմտությունները բավարար չեն լինում սեփական կյանքը կանխորոշելու համար այդ արագ զարգացող միջավայրում։ Իրավունքը, էթիկան, բարոյականությունը, կրոնը չեն նպաստում, որպեսզի նա կարողանա իր կյանքը կանխատեսելի դարձնել անգամ առաջիկա մի քանի տարիների համար։ Ես թումա ձեզ ծանոթ բան եմ ասում, չէ՞։ Շատերը հիմա չեն կարողանում կանխատեսել, օրինակ, հաջորդ տարի ինչ սոցիալական միջավայրում է ապրելու ինքը, որը ըստ դրա այսօրվա գործողությունները կազմակերպում։ Հիմա այս պայմաններում, երբ որ սոցիալական անորոշության քանակը աճում է, եւ դա մեկ համայնքի կամ մեկ հանրության պրոբլեմ չէ, գլոբալ պրոբլեմ, այս պայմաններում ինչ կարելի է անել, որպեսզի կարողանալ մարդուն մի քիչ հանգստացնել, կանխատեսելի դարձնել աշխարհը։ Իրականում, եթե մենք մարդու գիտակցությունը թողնում ենք միևնույն մակարդակի վրա, մարդու մտածողությունը, որպես այդպիսին լուծում չկա, որովհետև երևույթները արագ են զարգանալու, երևույթները գնալու են ավելի արագ տեմպերով, երկրաչափական պրոգրեսիվ մարդը մաքսիմում հանրահաշվական պրոգրեսիվ է զարգանալու կամ նրա գիտակցություն, եթե իհարկե ուզում է զարգանալ։ Ունակ պատմության մեջ մենք այդպիսի փուլեր ունեցել ենք, իհարկե համեմատելի չէ այսօրվա սոցիալական անորոշության քանակի հետ, որովհետև տեխնոլոգիաների զարգացումը տանում են նրան, որ շատ-շատ արագ է գնում, բայց պատմության մեջ մենք այսպիսի փուլեր ունեցել ենք, որոնց լուծումը այդքան էլ արդյունավետ չի եղել, կամ չգիտեմ, այդ ժամանակահատվածի համար միգուցե արդյունավետ էր։ Շատ համեմատելի օրինակ հռոմեական կայսրության անկման ժամանակաշրջանի հետ, երբ որ էլի տարբեր քաղաքական գործոնների պատճառով, իրավական գործոնների պատճառով եւ այլ սոցիալական գործոնների պատճառով հռոմեական կայսրության ներսում համակեցության իմաստն էր կորել։ Ինքը իմաստը, մարդիկ, որ միասին ապրեն, պատկերացեք, կորչում են։ Ինչի՞, որովհետեւ սկսում են ավելի շատ իմաստը տանել դեպի նյութական աշխարհ։ Նյութական աշխարհ, նյութական բավարարվածություն, երջանկություն, հեդոնիզմ նյութական գործոններով պայմանավորված։ Սա ինքը պայմանավորում է իմաստի կորուստը, իսկ իմաստի կորուստը ինքը պայմանավորում է նյութական շահագրգռվածությունը մարդու, այսինքն մեկը մյուսով սնուցվում է։ Եվ հռոմեական կայսրության ավարտին Հռոմը այդքան թույլ չէր իրականում, որ բարբարոսական արշավանքներին չկարողանար դիմագրավել։ Հիմնական խնդիրը
Ռոմիներսում դա էթիկական էր։ Մնակ մի քանի 3-4 դարի մեր թվարկության, 3-4 դարի մտածողներ կան ռոմեական կայսրության անկման պատճառների մասին, որ խոսում են, կամ անկման մոտեցման պատճառների մասին, որ խոսում են, ասում են հիմնական արտահայտման ձևը այն էր, որ պետական կամ քաղաքական գործիչները իրենց կյանքի զգալի հատվածը նվիրում էին ոչ թե քաղաքական մտքերի, պետական մտքերի գեներացմանը, զարգացմանը, քննարկմանը, այլ ավելի շատ տրված էին հաճույքների, այդ թվում նաև էթիկական տրամաբանության մեջ չտեղավորվող հաճույքներին, այսինքն փորձել կյանքում ամեն ինչ։ Հայկական մի հատ լավ չտված խոսք կա, չէ՞, մեկ անգամ ենք աշխարհ գալիս, հետևաբար ամեն ինչ պիտի փորձենք։ Հիմա մոտավորապես ռոմեական կայսրության այդ վերջի փուլում էլիտան գնացել էր այդ ուղղությամբ, և ինքնահրաժարման, ինք իրեն զոհաբերելու այս խնդիրը առաջ չէր գալիս հանուն Ռոմ գաղափարի, ինչը որ այդպես էր դրանից մի 3-4 դար առաջ, գաղափարը մեծ էր, իրենք փոքր էին, արդեն ռոմեական կայսրության վերջին փուլում իրենք էին մեծացել գաղափարն էր փոքրացել, այսինքն մարդ ավելի մեծ էր, քան Ռոմը, մարդու կյանք ավելի արժեքավոր էր, քան Ռոմի գաղափարը, և բնականաբար ինքնազոհաբերման պրոբլեմներ առաջացել։ Ինչն է հետաքրքրաշարժ, որ ռոմեական կայսրության վերջին փուլում ավելացել էր իրավական նորմերի քանակը, ի հաշիվ բարոյական նորմերի։ Տեսեք, որ իրավաբանների համար սա լավ բան պետք է լիներ, չէ՞, ասում ենք ռոմեական իրավունքը, որ մինչև այսօր քաղաքացիական օրենսդրությամբ կամ միջազգային իրավունքում օգտագործում ենք, նա յուս գենցում, նա յուս ցիվիլը եւ այլ-այլը, այն ժամանակ աննախադեպ մեծ քանակության էր հասել եւ սկսել էր փակել այդ թվում բարոյական նորմերի կարգավորման ոլորտը։ Բայց վատը այն եղավ, որ մարդիկ իրավական նորմերի քանակի աճով իրավագիտակցություն չզարգացրեց։ Եթե դու չես զարգացնում իրավագիտակցությունը, բայց զարգացնում ես իրավական նորմերի քանակը, դու ավելի մեծ վնաս ես տալիս մարդկանց։ Եթե դու զարգացնում ես իրավագիտակցությունը, քիչացնում ես իրավական նորմերի քանակը, դու ավելի արդյունավետ հասարակական համակեցություն ես ստանում, որովհետև այն գործիքները, որոնցով կազմակերպում ես մարդու կյանքը, մտնում են մարդու մեջ, և մարդը ինքն է ուզում այդ վարքագիծը դրսևորել, քան եթե դրանք դրսում են գտնվում և դու ապահովում ես դա սանկցիան։ Օրինակ, դու չես կարող կանոնակարգված հասարակություն ունենաս, երբ որ անդադար սանկցիաները բարձրացնես, մահապատիժում ես, ուզենաս սահմանել, չգիտեմ, ֆիզիկական խեղումներով սանկցիաներ սահմանել եւ այլ եւ այլ, դրանով չես նպաստում սոցիալական համակերպության, եթե դու չես աշխատում իրավագիտակցության վրա։ Եվ ռոմեական կայսրության այս վերջին փուլում կայսրության կործանումը նաեւ զուգորդվեց նրանով, որ կանոնական իրավունքը գրավեց սոցիալական միջավայրը, ավելի պարզ կանոնները, ավելի մատչելի կանոնները, փոքրիկ գաղափարները, գաղափարիկները, որոնք կարողացան ամփոփել են մեծ բարդ իրավական տերմինաբանություններով 60 երևույթները, պարզեցնել մարդուն, ասել՝ լավ, ինչ ես ուզում, ուզում ես երջանիկ ապրել, արի ես քո երջանկությունը տեղափոխեմ այս աշխարից այն աշխարհ, եւ դու այս կանոնները պահելուց հետո կարող ես գնալ դեպի այն աշխարհ, վայելես այն աշխարհի երջանկություն, ինչը շատ օգտակար եղավ, որովհետև սոցիալական մեծ զանգվածների համար շատ ավելի հետաքրքիր է հեշտ կանոններով եւ բավարարված կյանք վարել։ Այս նույն խնդիրը մենք ունենք Եվրոպայում այսօր, մեծ քանակություն է ստացել, ինչ օրինակ շատ տարօրինակ է սոցիոլոգիական այս վիճակագրությունները, որ մեկ-մեկ ցույց են տալիս, Եվրոպայի ներսում ծայրահեղական կրոնական ուղղությունների մեջ ներգրավող մարդկանց քանակը, ոչ թե դասական կրոնի, այլ ծայրահեղական ուղղությունների, այդ թվում ծայրահեղական իսլամի, զորական եվրոպացիները գնում են դեպի բարոյական կամ կրոնական կանոններով սեփական կյանքի կազմակերպումը, հեշտ է, հարմար է, պրիմիտիվ է, սոցիալական անորոշության պայմաններում չեն մտնում բարդ աշխարհի մեջ, փորձում այդ բարդ աշխարհում կազմակերպել սեփական կյանքի իմաստը ու գտնել իրավական գործիքներ այդ աշխարհում կողմնորոշվելու համար, իսկ նրանց առաջարկվում է կարճ կանոններ, 4-5 խրատ, այս խրատը պահի, քո երջանկությունը այն աշխարհում առնվազն երաշխավորված է, որտեղ քեզ կսպասեն, չգիտեմ, տասնյակ գույսեր, մեղր, կաթ եւ այլ եւ այլ, կամ չգիտեմ, այլ բաներ, հա, հեշտ է, մարդու հիշեք, ուղեղը ինքը ալարկոտ օրգան է, ձգտելու է հեշտության։ Հիմա անորոշ աշխարհում իրավագիտակցության զարգացման պարագայում
cam așchatanki paragaia. Menk aveli șat, năpastu menk, inchin, cam iravakan normeri kanaki aci paragaia. Aveli șat, năpastu menk, neran, vor martkanskian ca bartes nu menk, te neran vor piti parzes menk. Nakim kartikov, iete menk estem perovșaruna kenk, iravakan normeri kanaka avelas menk. Եվ մեր երկրի ներսում եւ գլոբալ մակարդակում մենք լավ տեղ չենք հասնել։ Ասում են, էլի անտիկ մտածողներն էին ասում, որ եթե պետությունը ավելի շատ օրենքներ է ընդունում, քան օրինակ իր զարգացած շրջանում է եղել, նշանակում է պետությունը կործանման եզրին է։ Որովհետեւ կործանման եզրին են մենակ սկսում մեծ քանակությամբ կանոններ սահմանել, փորձելով կանոններով մարդկանց վարքագիծը կազմակերպել։ Միշտ հակառակը պետք է անես, հա։ Այսինքն միշտ է չափը, որ դուք նշեցիք, չէ՞։ Չափը անգամ իրավական կարգավորման բնագավառում պետք է լինի։ Ու իրավաբաններին պետք է շատ չթողան, որ ձեռքերի ազատ լինեն, ես որպես իրավաբան ասում։ Իրավաբաններն էլ ըստ էության պետք է հասկանան այն չափը, որտեղ պետք է ավարտվի իրավական կարգավորման ոլորտը, որովհետև չի կարելի մտնել այնպիսի ոլորտներ, որոնք բարոյական կարգավորման ոլորտում են։ Օրինակ, ընտանեկան հարաբերությունները, այն մեր օրենսդրությունը կարգավորում է ընտանեկան հարաբերությունները, բայց համանափակվում է հիմնականում գույքային հարաբերությունների կարգավորման, այն ժառանգության հարցը, ալիմենտի հարցը եւ այլ եւ այլ։ Ծայրահեղ դեպքերում երեխայի որ ծնողի մոտ պետք է ապրի եւ այլ, այսինքն երեխայի լավագույն շահերով պայմանավորված հարցեր եւ այլ։ Բայց ընտանեկան հարաբերությունների ոլորտներ կան, որտեղ իրավունքը չպետք է մտնի։ Մենք հենց մտավ, կարող է սկսել վնասել։ Այդ մենք ունենք ամուսնանտանեկան պայմանագիր, որը էլի կարգավորում է գույքային հարաբերությունները։ Այդ պրակտիկայում ես էլ եմ դեր ունեցել որպես փաստաբան, որ ամուսինները գալիս են, իրար ինատ են անում, որ ամուսնական պայմանագիր են կնքում, սկսում են ոչ գույքային պահանջներ ներկայացնել։ Ոնակ, չգիտեմ, ամուսնական պարտականությունների կատարման հաջողականություն։ Դա կարգավորման ոլորտ չէ պայմանագրը, այդ պայմանագրում միայն գույքային հարաբերություններն են կարգավորում։ Բայց ասում եմ, լավ, դե գույքային հարաբերություններ ես կարգավորում, ուզում կարգավորես, ուրեմն գրի ամուսինս քանի անգամ ինձ պետք է նվեր տա։ Գույքային հարաբերություն, դա էլ չէ այն հարաբերությունը, որը պայմանագրի կարգավորման առարկան է։ Այսինքն դու չպիտի փորձես իրավունքով մտնես այդ ոլորտին, որովհետև հենց մտար կարող իրականում վնասես այն ինստիտուտը, որի կարգավորման ուղված է, որի շահը պաշտպանելուն քո գործը ուղված։ Բարձր, դրա համար այստեղ էլի մենք գալիս ենք այն գաղափարին, բարդացող աշխարհում իրավական կարգավորման ֆունկցիան ո՞րն է, որտեղ պետք է լինի։ Եթե էլի թողնենք այսպես լեգիստ իրավաբաններին, այսինքն խիստ իրավաբաններին, ովքեր որ օրենքը համարում են այն բարձրագույն գործիքը, որով կարելի է միայն մարդկային հարաբերությունները կարգավորել, եթե թողնենք նրանց, նրանք շատ կխորացնեն այս հարաբերությունների կարգավորումը, ընդ ու մինչև վնաս տալը։ Դրա համար մենք պետք է նաև ոչ լեգիստ իրավաբաններին մի քիչ հնարավորություն տանք, որ զսպեն իրավական կարգավորման ոլորտը եւ շեշտը դնեն արդեն մարդու վրա, անհատի վրա, այսինքն կանոններ մտցնել մարդու մեջ, որովհետեւ բարդացող աշխարհում մենք որպես օրենսդիր, մենք որպես իրավակիրար կամ իրավապահ, ասեմ, չգիտեմ, ազգային ժողովի պատգամավոր, գործադիրում վարչապետ, նախարար կամ չգիտեմ գերատեսչության ղեկավար, այնտեղ իրավապահում դատավոր, դատախազ, քննիչ եւ այլ եւ այլը, երբեք ոչ մի պարագայում չենք կարող ավելի արագ մտածել, քան աշխարհը փոխվում է, աշխարհի փոփոխության տեմպը ավելի արագ է, քան յուրաքանչյուր առանձին մարդու մտածողության տեմպը։ Հետևաբար փորձել դանդաղ մտածողությամբ կանոնակարգել արագ զարգացող համակարգը ինքը պրոբլեմատիկ է։ Ինչ լուծում կարելի է այստեղ առաջարկել։ Քիչ թե շատ լուծելի տարբերակը ծանրության կենտրոնը ոչ թե կարգավորող մարմնի վրա տարածելն է, պահող մարմնի վրա տարածելն է, այլ սուբյեկտի վրա տարածել, անձի վրա տարածել, անձի ուղեղի մեջ այդ խնդիրների լուծումը գտնել ու տարածել։ Այսինքն մենք էլի շեշտը, ծանրության բևեռը, չգիտեմ, խարիսխը տեղափոխում ենք անհատի մեջ, փոքրացնում ենք խնդիրը, անհատի մեջ ենք աշխատում, որ անհատը կարողանա ավելի շատ կողմնորոշիչ դեր ունենա սեփական կյանքի ու հանրության կարգավորման համար, քան թե պետությունը։
Սա իհարկե կարող է տանել այսպես շատ մարդկանց մոտ անհատապաշտական մտածողության, ասենք դուք էլի ինդիվիդուալիզմ եք առաջտանում եւ փորձում եք ինդիվիդուալիզմի միջոցով կանակարգել 21-րդ դարի հասարակությունն ու գլոբալիստ ինչ-որ միջավայր ստեղծել, բայց իրականում այդպես չէ, որովհետեւ եթե մենք համակարգերի տեսության տրամաբանությամբ առաջնորդվենք, որը էլի բնական գիտությունների տեսություն է եւ ժամանակ հիմա օգտագործվող տեսություն է, երբեմն նաեւ խաղերի տեսության հետ զուգորդվող, այս տեսությունը ասում է, եթե դու չես կարող մեծ համակարգը վերևից կազմակերպել, թող բաց այդ համակարգը, բայց շեշտը դիր դրա խաղացողների վրա, ստեղծելով ձգողականության կետեր հանրության ներսում։ Այդ ձգողականության կետերը դառնում են այն համակարգաստեղծ հենքերը, որի հիմա վրա հաջորդ կառուցվածքներն են զարգանում, հաջորդ համակարգերն են զարգանում։ Դրանք օրինակ ֆիզիկայի կամ չգիտեմ էլի բնական գիտությունների բնագավառում համարվում են այսպես կոչված ատրակտորներ, անգլերեն բառով ատրակտորը, attract անող, ձգող, որովհետև եթե դու արագ փոփոխվող համակարգում, որ անթադ կերպափոխման մեջ է այսօրվա աշխարհը, արագ փոփոխվող համակարգում ստեղծես ամուր շենք, ինքը այդ արագ փոփոխություններին չի դիմանալ, քանի ոնց օրինակ երկրաշարժի պարագայում չեն ճկուն ճոճվող շենքեր չէ սարքում, որ ինքը այդ շարժումների հետ գնա, ոչ թե ընդվզի, հենց ընդվզեց կփլվի, չէ՞, չի դիմանա դրան։ Նման ստեղծում են ճկունություն, ադապտիվ կառուցվածքներ, հարմարվող կառուցվածքներ։ Նաև որ մենք արագ փոփոխվող միջավայրում այս ձգողականության կետերն ենք ստեղծում իդեմս առաքինի անհատների, ովքեր ունեն բարձր իրավագիտակցություն, այս մարդիկ դառնում են ատրակտորներ համակարգի ներսում, ձգողականության կետեր, ինստիտուցիոնալ այսպես զարգացման հնարավորություն են տալիս իրեն շուրջը, քո համակարգի ապագան ավելի կանխատեսելի է լինում, որովհետև դու կարող ես ասես, որ վաղը մյուս օրը չգիտես ինչ գործողություն կկատարվի, բայց երկարաժամկետ հատվածով դրա ուղեգիծը գիտես ուրեք, որովհետև երբ որ ձգողականության կետ կա, նրա շուրջ պտտվող ինստիտուտները համակարգեր ըստերությամբ պարուրաձև շարժում են կատարելու, չեն կենտրոնաձիգ աշխատանք կատարելու, պարուրաձև կատարելու են, եւ այդ պարուրաձև աշխատանքի արդյունքում դու տեսնում ես ուղեգից համակարգի զարգացման ճանապարհ, այսինքն դու չես տեսնում կոնկրետ դետալի ապագան, դու տեսնում ես ընդհանուր գիծը, համակարգի զարգացման ուղեգիծը, որը արագ փոփոխվող համակարգի կազմակերպման միակ հնարավոր տեսանելի ճանապարհն է։ Սա դες հայտնի է որպես կառավարելի քաոս։ Քաոսում, եթե ուզում եք ինչ-որ արդյունավետ լուծում գտնել, նա ձգողականության կետերի ստեղծումն է կամ ներդնումը։ Ձգողականության կետեր, որոնք որպես անհատներ մեր պարագայում հանդես են գալիս ինտելեկտուալ, իրավագիտակից, առաքինի անհատներ։ Շնորհակալություն համար, այսպես հարց է ձգողականության կետերի մասին, ես մի հոդված եկ արդացել, կոչվում էր դիկտատորը մինշստվա, ու ցույց էր տալիս, թե ինչպես փոքր քանակի մարդիկ իրենց անհանդուրժողականության շնորհի, այդ անհանդուրժողականությունը իրականում կարաթելավ թե վատ առումով հանդիսանա, իրանք կարողանում են փոխել ընդհանուր միջավայրի մտածողությունը, ազդել մեծամասնության վրա։ Որոշակի օրինակներ կարող եք բերել, թե ինչպես են այդ փոքրամասնությունները իրավական հարաբերությունների հիմք դարձրել կամ ինչպես են փոխել։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, եթե ես չեմ սխալվում, խնդիրը վերաբերում է մարդու իրավունքների բնագավառում փոքրամասնությունների կողմից ազդեցության աճին։ Տեսեք, որովհետև հանրային կյանքի կազմակերպման բնագավառում, երբ որ փոքրամասնությունը ղեկավարում է մեծամասնությանը, կոչվում է ազնվապետություն կամ օլիգարխիա։ Սա որպես կառավարման ձև, ազնվապետությունը դրա լավ տարբերակն է, օլիգարխիան դրա վատ տարբերակ։ Ազնվապետությունը, երբ որ առաքինի ազնիվ մարդիկ են կազմակերպում հասարակությունը, էլիտան, հա, մոտավորապես։ Եվ օլիգարխիան, երբ որ նրանք, ովքեր տիրապետում են տնտեսական ու քաղաքական գործոնները եւ քաղաքականությունը օգտագործում են իոքուտ իրենց տնտեսական շահի, սա վատ տարբերակ։ Լավ ու վատ տարբերակ իհարկե նայած թե որ խմբի մեջ ես, դրա համար ես լավ ու վատ տարբերակ համարում։ Երբ որ մեծամասնությունն է կառավարում փոքրամասնությանը, դա կոչվում է ժողովրդավարություն, իրա լավ ու վատ տարբերակով։ Մեկը օրինակ Արիստոտելացում էր պոլիցիա որպես դրական դրսևորում եւ ամբոխավարություն որպես բացական դրսևորում։ Դեզեք, երբ որ սրանից այս տրամաբանությունից կառավարման ձևից տեղափոխվում ենք որ իրավունքի դաշտ, մենք գործ ունենք այսպես կոչված ժողովրդավարության
ինչպես հասարակական հետևանքների հետ։ Երբ որ օրինակ լավ տարբերակը ժողովրդավարության օրենքի մակարդակը բարձրացնում մեծամասնության կամքը, որ հասարակությունը պետք է առաջնորդվի ինչ որ մի կամքով, այն փոքրամասնությունը տուժում է։ Եթե հանկարծ գնաց դեպի ամբոխավարություն, այդ փոքրամասնությունը հաստատ է տուժում։ Օրինակ մենք որպես տուժած ազգ այդպեսի տեսել ենք, դիզ երևույթ տեսել ենք Օսմանյան կայսրությունը, մեծամասնությունը որոշեց փոքրամասնությանը կոտորի, օրինակ, չէ՞, ազգային փոքրամասնության ենք հիմնարկ։ Դրա համար ժամանակակից մարդու իրավունքների իրավունքը կամ միջազգային իրավունքը մարդու իրավունքների զարգացրեց այսպիսի հասկացություն, որը կոչվում է փոքրամասնությունների իրավունքներ։ Սոցիալական խմբեր, ազգային փոքրամասնություններ, կրոնական փոքրամասնություններ, սեռական փոքրամասնություններ եւ այլն, որը համարվում է 4-րդ սերնդի մարդու իրավունքներ։ Հա, առաջի սերունդը անհատական իրավունքներն են, երբ որ ստրուկները կամ ճողտերը պայքարում են անձնապես ազատ լինելու համար, երկրորդ սերունդի իրավունքները տնտեսական իրավունքներն են, որ ուզում են սեփականություն ունենալ, այդ նույն նախկին ճողտերն ու ստրուկները, երրորդ սերունդը քաղաքական իրավունքներն են, որ իրենք պետք է իրենց տնտեսության հետ կապված որոշումներ կայացնեն եւ ընտրեին ընտրվեին քաղաքական մարմնում, չորրորդ սերունդը արդեն եկավ փոքրամասնությունների իրավունքները, որոնք որ ուզում էին իրենց պաշտպանել մեծամասնության կամքից։ Հիմա մենք ըստ էության, երբ որ խոսում ենք այդ փոքրամասնությունների իրավունքներից այլահեղացման մասին, երբ որ փոքրամասնությունները սկսում են այնքան զարգացնել իրենց իրավունքները, որ սկսում են նեղել մեծամասնության իրավունքները եւ թույլ չտալ, որ մեծամասնությունը կազմակերպի իր հասարակությունը կամ պետությունը այնպես, ինչպես ինքը ենթադրում է, այ առաջանում է ձեր առաջացած խնդիրը։ Երբ որ փոքրամասնությունները հիմնականում դա մենք որպես այսպես պահպանողական հասարակ ավելի շատ խնդիր տեսնում ենք սեռական փոքրամասնությունների կամ կրոնական փոքրամասնությունների մեջ, որոնց իրավունքների գեր պաշտպանության արդյունքում ասում ենք տուժում են մեծամասնության իրավունքները։ Օրինակ, եթե մենք ուզում ենք ընտանեկան արժեքների դավանում, զարգացում եւ այլն, եւ այլն, չենք հանդուրժում օրինակ այն շքերտները, որ եվրոպական երկրներն փոքրամասնությունները սեռական կազմակերպում են, ասում ենք դա ռոպագանդա է, չէ՞։ Չեմ ուզում երեխան տեսնի, որ տես բան գոյություն ունի, դե դրա արդյունքում տուժում է մեծամասնության արժեհամակարգը։ Հիմա այդ է ամբողջ պայքարը։ Արդյոք մենք այս փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության ծայրահեղացումը հասցրել ենք այն մակարդակին, որը վնաս է տալիս մեծամասնությանը, թե չէ, կամ կրոնական օրինակ իրավունքների փառակը, այն կազմակերպությունները, որոնք համարում են կրոնական կազմակերպություններ եւ փոքր են, նրանց իրավունքները պետք է պաշտպանվի։ Բոլորը ասում են, որ այո, պետք է պաշտպանվի, բայց նրանք չպետք է զբաղվեն հոգեվորցությամբ, որը վնասում է մեծամասնության իրավունքները, հա։ Այս ճիշտ ասած լուծումը դեռևս գտնված չէ, չէ՞, մարդու իրավունքները զբաղվողները ավելի լավ կարող են ասել, օրինակ ասում ենք դիտակ ժպտում, բայց ամեն դեպքում լուծումներ դատական պրակտիկայում իկան փորձում են, թե ներպետական դատական ատանը, եւ թե մարդու իրավունքների եվրոպական դատանը, թե մարդու իրավունքների միջամերիկյան դատանը, երբեմն մարդու իրավունքների աֆրիկյան դատանը եւ այլն, որոշակի դատական նախատեպերի մակարդակով փորձում են զսպել ծայրահեղացումը փոքրամասնությունների, այսպես ասած, իշխանության ավելացման ի վնաս մեծամասնության։ Բայց միևնույն ժամանակ չպետք է այնպես էլ անես, որ մեծամասնությունը իրավունքների, այսպես ասած, այնքան զարգացնի, որ պարտադրի փոքրամասնությունը ճնշի նրանց։ Այն ինչ-որ բալանսավորում պետք է։ Դրա համար զարգացել է այսպես կոչված դրական խտրականություն գաղափար։ Այդ խտրական վերաբերմունք դրսևորել վատ բան է, չէ՞։ Բայց երբ որ անձը օրինակ հաշմանդամ է, մենք նրան արտոնություն ենք տրամադրում, որ այդ արտոնության միջոցով նա որոշակի հավասար պայմաններում գտնվի այլ անձանց հետ։ Այդ ակոչում է դրական խտրականություն։ Դրական խտրականություն իրավունքի գործիքներից մեկն է մարդու իրավունքների ասպարեզում փոքրամասնություններին մի փոքր ավելացնել, նրանց տարգավիճակը մի փոքր բարձրացնելու համար, որտեղ նրանք ամեն դեպքում փոքրամասնություն են, չեն կարողանալու քաղաքական որոշումների վրա ազդեցություն ունենալ, որ նրանց տալիս են մի փոքր արտոնություն, բայց այնպիսի արտոնություն էլ չէ, որով նրանք կսկսեն ճնշել մեծամասնության։ Սա այսպես case by case, գործից գործ հանդիպող խնդիրներ են, որոնք կոնկրետ դատական որոշման արդյունքում պետք է լուծում ստանան։ Որտեղ ես օրինակ կարող այդքան գիտելիք չունեմ դրա համար, բայց ամեն դեպքում չեմ պատկերացնում օրենսդիր մակարդակում, վերևին մակարդակում ինչ կանոն սահմանես, որ ներդաշնակություն ապահովի բոլորի համար։ Ինչ էլ սահմանել, սկզբունքային մակարդակում է սահմանելու, կոնկրետ չես կարողանալու սահմանել։
Մենք ըստ էության երկրորդ մասն էլ ամփոփեցինք, երրորդ մասից էլ շատ խոսեցինք եւ հանգեցինք մի իրավիճակի, եթե իհարկե կարելի ասել, որ հանգեցինք մի իրավիճակի, որ ամեն ինչ հարաբերական, հա? Ես խոսեցինք, փոխանակ ավելի շատ պատասխաններ տանք, ավելի շատ հարցեր առաջացրեցինք։ Եվ իրականում գիտության իմաստն է։ Հենց գիտարբուքի իմաստն է դա, որ դուք արփենանք, բոլորս արփենանք ոչ միայն պատասխաններից, այլ նաև ավելի շատ աճող հարցերից։ Որովհետև հարցերի քանակի աճը բնականաբար առաջացնում է նոր մոտիվացիա այդ հարցերի պատասխաններ գտնելու համար։ Հիմա մեր պարագայում նորից վերադառնանք մեր հիմնական խնդրին։ Նորից փորձենք հասկանալ այս հարցերի բազմազանության պարագայում մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, թե սխալ ճանապարհի վրա ենք։ Արդյոք մենք առօրյա մեր աշխատանքով կամ երկարաժամկետ մեր աշխատանքով կամ ընդհանրապես աշխատանքի բացակայությամբ նպաստում ենք մեր առաջ դրված խնդրի լուծմանը, թե՞ չէ, կամ ընդհանրապես մենք պետք է խնդիր դնել, թե՞ չէ։ Հիմա ես կարծում եմ միշտ պետք է խնդիր դնել։ Հենց ծնվեցիր, հենց գիտակցությունը սկսես թեթևակի դրսևորումներ ստանալ, պետք է խնդիր դնես։ Առավելևս դա վերաբերում է հասարակության, որովհետև հասարակության պահող հիմնական գաղափարներից մեկը նպատակներն են, կոնկրետ նպատակներ ես դնում, հասնում ես այդ նպատակ։ Պետականության համար այդ նպատակները սահմանվում են հիմնական մայր փաստաթղթերում։ Եթե ոչ, նաեւ եթե պետությունը չունի սահմանադրություն, ունի գոնե անկախության հռչակագիր կամ մի փաստաթուղթ, որը նախանշում է, թե ինչի համար գոյություն ունի այդ պետականությունը։ Հիմա մենք այն բախտավոր երկրներից մեկն ենք, որ ունենք և անկախության հռչակագիր, և սահմանադրություն։ Ու սահմանադրության մեջ հղում ենք կատարում անկախության հռչակագիրը, այսինքն ըստ էության մեկ միասնական փաստաթղթի մասին է խոսքը գնում, և մենք որպես հասարակություն, որպես հանրություն հռչակել ենք մեր նպատակները։ Հիմա օրինակ մեր հասարակության անդամներին, որ փողոցում կանգնացնեք և հարցնեք. Հայաստանի Հանրապետությունը ինչի համար գոյություն ունի, ինչ պատասխան կստանանք այդ պարագայում։ Որովհետև պատահաբար գլխներիս ընկել է անկախություն, թե որովհետև մեր ազատատենչ նախնիների առաքելությունն ենք ցանկանում կենսագործել այս մոլորակի վրա, թե որովհետև նեղացել ենք մարդկությունից, որ մեզ նորմալ չի վերաբերել երկար տարիների ընթացքում, և մենք ինատի ընկած պետականություն ենք ձևավորել, որպեսզի ցույց տանք, որ մենք էլ ենք նրանց իրավահավասար, և մեր դրոշը պետք է Նյու Յորքի մագի գրասենյակում ևս փողփողա 192 ազգերի միջև։ Այսինքն կարևորը մենք պետականության արտահայտման ձևն ենք տեսնում, թե մեկ այլ նպատակ կա, որը բովանդակային։ Եթե քաղաքաբնակներին հարցնեք, կարող է պատասխանը այլ տան, եթե գյուղաբնակներին հարցնեք, կարող է պատասխանը այլ տան, փոքր երեխաներին հարցնեք այլ տան, չափահասներին 18 տարեկաններին հարցնեք այլ տան, մասնագետներին հարցնեք այլ տան, հենց այս պատասխանների բովանդակությունից էլ կախված մենք իրավագիտական 3 շերտ ենք առանձնացնում։ Կենցաղային իրավագիտակցություն, մասնագիտական իրավագիտակցություն և գիտական իրավագիտակցություն կամ տեսական իրավագիտակցություն։ Հիմա կենցաղային իրավագիտակցությամբ օժտված է մեր հասարակության մեծ մաս, կենցաղային վատ իմաստով չէ, պարզապես որ լայն շերտերին է վերաբերում այդ իրավագիտակցություն։ Եվ բնականաբար այս մարդիկ պարտավոր չէ, որ իրավաբան լինեն։ Հիմա այս մարդիկ պարտավոր էլ չեն, որ սահմանադրությունը կարդացած լինեն և անկախության հռչակագրի մասին լիարժեք պատկերացում ունենան։ Բայց նրանց ընկալումը մեր պետության, մեր քաղաքական կազմակերպության իրավական բովանդակության վերաբերյալ պետք է գոնե որոշակի մակարդակում լինի, որ այդ մարդիկ հասկանան, թե ինչու են մեկը մյուսի հետ համատեղ ապրում, ոչ թե ծնման փաստի ուժով, ոչ թե ընդհանուր պապեր ունենալու փաստի ուժով, այլ ընդհանուր նպատակ ունենալու ուժով, ընդհանուր ապագա ունենալու ուժով։ Այս իրավագիտակցությունը դրանում է պարփակված, որ մենք պետք է խարասխվենք, շեշտը դնենք ոչ թե անցյալին, այլ այն ապագային, որի համար այս ներկան օգտագործում ենք։ Կենցաղային մակարդակում դա իհարկե շատ դժվար է, գիտակցական մակարդակ բարձրացնել մարդկանց, դրա համար ավելի շատ զգայական մակարդակում, հուզական մակարդակում։
Այդտեղ հուզական մակարդակում են մարդիկ հիմնականում տարված իրավական հոգեբանության, այդտեղ իրավական հույզը հոգեբանական տար է, գաղափարախոսական տար չէ։ Այս իրավական հոգեբանության մակարդակում տարված աշխատանքով կամ տարվող աշխատանքով մենք կարողանանք կենցաղային մակարդակում իրավագիտակության վրա ներազդեցության որոշակի ազդեցություն ունենալ, որոշակի ձևով փորձել կազմակերպել այդ մարդկանց հոգեբանությունը։ Դա պետք է կարողանանք կատարել երբեմն ոչ իրավական լծակներով, իմ նշած զանգվածային լրատվության միջոցներով, իմ նշած հեռուստատեսության, լրատվական միջոցներով, հեքիաթներով, գրականությամբ, հազար ու մի գործիքներով, որոնք հույզ են փոխանցում մարդկանց, որոնք պատկերացում են փոխանցում մարդկանց, ինչու՞ չէ նաև որոնք կարողանում են ապագայի նկատմամբ սեր փոխանցել մարդկանց, որեն ապագան, որը որ մոտավորապես գրված է մեր իրավական փաստաթղթերում, մայր օրենքներում, օրենքում եւ անկախության հռչակագրում, այդ նպատակը հոգեհարազատ դարձնենք այդ մարդու համար զգայական մակարդակով։ Մեր կենցաղային իրավագիտական ազդեցության հիմնական գործիքը զգացմունքն է, հույզը։ Կարողացանք անել, խնդիրը լուծում ենք։ Չկարողացանք անել, հույսները սնկնում է մասնագիտական իրավագիտակության վրա, որը արդեն հիմնականում իրավաբանական համայնքի պրոբլեմն է, մասամբ կարող է նաև այլ մասնագիտություններին լինի իհարկե, որոնք ևս իրավական երևույթներին նկատմամբ մասնագիտական մոտեցում են ցուցաբերում։ Դա կարող է լինել սոցիոլոգիական մտածողության, քաղաքագիտական մտածողության, դիվանագիտական մտածողության, մարդիկ եւ այլ եւ այլ։ Մասնագիտական համայնքի միջոցով մենք ձևավորում ենք մասնագիտական իրավագիտակցություն, որը իհարկե տարբերվում է կենցաղային իրավագիտակցությունից եւ իհարկե ունի խորը մասնագիտական հենքեր։ Այս մասնագիտական համայնքը, երբ որ մտնում է պետական կառավարման ապարատ, նրանք դառնում են քաղաքական որոշումների վրա ազդեցություն ունեցող էակներ, մարդիկ, եւ եթե մենք կարողանում ենք մասնագիտական համայնքին ներարկել նաեւ առաքինության որակներ, այսինքն որը մարդիկ, որ լինեն ոչ միայն խոր իրավաբաններ, մասնագետներ, այլ նաեւ էթիկապես գրագետ, այլ նաեւ առաքինության որակներ ունեցող այնիմ ասած վանք իրենց մեջ ձևավորած անհատականություններ, եթե անգամ մենք ունենք վատ իրավագիտակցություն ունեցող հասարակություն, մենք գոնե մասնագիտական համայնքով կարողանում ենք պետական ապարատում ապահովել մինիմալ իրավագիտակցություն եւ երբեմն նաեւ ի այսպես հակադրություն սոցիալական լայնշերտերի կարողանաս պետությունը տարած տանես, իրավական մտածողությունը տարած տանես, իրավական գրագիտությունը այդ մակարդակում խնդիրը փորձես լուծես եւ դրանով առաջ տանես։ Սա շատ դժվար աշխատանք է իհարկե, հատկապես ժողովրդավարական հասարակություններում։ Շատ հեշտ է օրինակ ավտորիտար հասարակությունները, որովհետեւ վերևից կառավարում են, այս իրավագիտակից որոշակի այսպես ասած նոմենկլատուրան, օրինակ սովետի ժամանակ կարողանում ես որոշակի մակարդակ բարձրացնել գիտելիքների ներառումը, դրանցով կառավարես պետությունը եւ մի քիչ այսպես ձգես պետականության կյանքը։ Երբ որ massաներով ես կառավարում հասարակությունը, ժողովրդավարական դեմոկրատական միջավայր ես հաստատում, արդեն ցանկությամբ ևերը տեղափոխվում է դեպի կենցաղային մակարդակ, իսկ կենցաղային իրավագիտակցությունը, եթե բարձր չէ, նրա միջոցով քաղաքական իշխանությունը դառնում է այսպես գերակա, որի միջոցով պետականության առաջ գնալու հնարավորությունները պակասում են։ Այսինքն, տեսեք, անգամ այդպիսի լավ բանը, ինչպիսին է ժողովրդավարությունը, դառնում է վատ բան, եթե կենցաղային իրավագիտակցությունը ցածր մակարդակում։ Եթե կարողանում ես մասնագիտական իրավագիտակցությունը բարձր մակարդակում պահես, մի քիչ են զարգացնես կենցաղային իրավագիտակցությունը, ժողովրդավարությունը դառնում է հիանալի գործիք։ Հիշեք, որ պետական կառավարման ձևերը կամ ռեժիմները, վարչաձևերը նպատակ չեն, դրանք գործիքներ են, միջոցներ են սոցիալական նպատակների հասնելու համար։ Եթե դու ասում ես իմ նպատակը ժողովրդավարություն ունենալն է, ոնց որ ոչինչ չասի, դու պիտի ասես իմ նպատակը այսպիսի պետականություն ունենալն է, որը լուծում է այսպիսի խնդիրներ, իսկ ժողովրդավարությունը դրա հասնելու ճանապարհն է, գործիքն է, միջոց։ Հարցը եւ երրորդ մակարդակի իրավագիտակցությունը տեսական գիտական իրավագիտակցությունն է, որով տարված են շատ ավելի փոքր քանակի մարդիկ, հիմնականում իրավաբան գիտնականներ, որոնք իրանց ամբիոններում նստած հոդվածներ են գրում, գրքեր են գրում, միայն իրենք կարդում են, միայն իրենք իրենցով հպարտանում են եւ այդպես շփթան փակվում, ցավոք սրտի, բայց հիմա այդպես, օրինակ
շատ այլ հասարակություններում այս տեսական մակարդակի իրավագիտակցություն ինչու է ազդեցիկ, որովհետև տեսական մակարդակի իրավագիտակցություն ունեցող անձանց ստեղծած արդյունքը, օրինակ գիտական աշխատանքները, մասնագիտական իրավագիտակցություն ունեցող անձանց համար կողմնորոշիչ է։ Ինքը այս մեջտեղի շերտի մարդիկ բացառապես առաջնորդվում են այն իրավական ճշմարտություններով, որոնք գեներացվում են տեսական կամ գիտական իրավագիտակցություն ունեցող մարդկանց կողմից։ Եվ շատ ավելի արդյունավետ է դառնում, երբ որ այս մասնագիտական իրավագիտակցություն ունեցող մարդկանց աշխատանքի արդյունքը ողջունվում և խրախուսվում է կենցաղային իրավագիտակցություն ունեցող շերտի կողմից։ Սրանով պետական կառավարման արդյունավետությունը ապահովվում է։ Նաեւ եթե մենք մտովի տեղափոխվենք մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակ եգիպտական միջավայր ու փորձենք հասկանալ, թե Եգիպտոսում օրինակ ոնց էր այսպես կոչված իրավագիտակցությունը աշխատում կամ միջագետքյան միջավայր, ապա կտեսնենք, որ այնտեղ մի քիչ իհարկե իրավագիտակցություն բառը չկար, այսպես բարդ բառերով չէին խոսում, այնտեղ այդ ֆունկցիան կատարում էին քրմական դասակարգ։ Քրմական դասակարգը վերևում ձևավորում էր պետական կառավարման գաղափարախոսությունը, ռազմավարությունը, մարտավարությունը, դա փոխանցում էր ներքևի դասակարգի, հիմնականում փարավոնների դասակարգին և նրա արքունիքին, և այս արքունիքի գործիքները կենսագործվում էր կրկին քրմական դասի ներկայացուցիչների կողմից, բայց մի քիչ ավելի ցածր դասակարգ ունեցող քրմերի կողմից, որոնք փարավոնների իշխանությունը իջեցնում էին ժողովրդին։ Ամեն շերտ ուներ ճշմարտության սեփական պատկերացումները, որոնց մասին ներքևի շերտը պիտի չիմանար։ Բայց վերևի շերտը պիտի իմանար ներքևի շերտի ճշմարտությունների մասին։ Հիմա ժամանակները փոխվել են, էլ քրմական դասակարգեր չկա, քրմերի տեղն էլ զբաղեցրել են գիտությունով զբաղվող մարդիկ, կրոնն էլ քիչ-քիչ իր ֆունկցիաների մի զգալի հատվածը տվել է գիտությանը, և եթե սա պրոյեկտում ենք իրավագիտակցության մեջ, ստանում ենք նույն համակարգը։ Տեսական իրավագիտակցություն են վերևի շերտի քրմերն էին ենքին։ Գալիս է հետո մասնագիտական իրավագիտակցություն, որտեղ պետական իշխանությունը կոնկրետ իրացվում է և կենսագործում է օրենսդիր գործադիր դատական ֆունկցիաների մակարդակով, և ներքևում արդեն գալիս է կենցաղային իրավագիտակցությունը, որոնց միջնորդները ևս կարող են լինել այս բաց իրավագիտակցություն ունեցող մարդիկ։ Եվ որ ասում ենք անորոշ աշխարհում, արագ փոփոխվող աշխարհում ինչ պետք է անել, բացի գravitացիոն կետեր ստեղծելուց, ատրակտորներ ստեղծելուց իդեմս առաքինի մարդկանցից, նաև պետք է ունենաս ճկուն իրավագիտակցության բարձր, միջին և ստորին մակարդակը համակարգող ճկուն կառուցվածքներ։ Ունեցար այս կառուցվածքները, կարևոր չէ քո սահմանադրության մեջ ինչ է գրած պետական կառավարման մասին, նախագահական, պարլամենտական հանրապետություն ես, թե անգամ միապետություն ես, իդեմս այն ժամանակակից շատ միապետությունների, դե քո պետականությունը արդյունավետ աշխատանք է կատարում և ապահովում է հանրության պարարությունը օր-օրի, որովհետև ինչպես ժամանակին անտիկ աշխարհում էր ընդունված Պլատոնի, Արիստոտելի կողմից, պետությունը դա բոլորի գործն է։ Ցիցերոնն էլ ժամանակին ասում էր պրես պուբլիկա, ընդհանուր գործ։ Ընդհանուր գործն է կազմակերպելու քաղաքական կյանքը այնպես, որ մարդու սովորական կյանքը դառնա ավելի լավ կյանք։ Եթե այս առաքելությունը կենսագործվում է այս իմ նշած ենթադրյալ գործիքակազմով և գravitացիոն կետերով, մենք անորոշ աշխարհում կարող ենք նաև հավակնել շատ լավ լուծումների, որովհետև կողմնորոշիչներն ու հանգրվանները մեզ համար պատկերացնելի են, միգուցե այսօր տեսանելի չեն, բայց պատկերացնելի են, իսկ գործիքակազմը արդյունավետությունը իր ցույց է տալիս առնվազն որոշ պետությունների օրինակի մակարդակով, որոնք հաջողակ են, և այսօր մենք էլ և իրավական բովանդակություն են կրկնօրինակում, երբեմն ոչ հաջող, և նաև մշակութային բովանդակություն, այդ հարցում նաև քաղաքակրթական իմաստով ձգտում ենք։ Նաս կարող ենք մենք մեր քաղաքակրթությունը ստացել, որը մասամբ ժամանակին ստացել ենք։ Ես այսքանով ավարտեմ և հնարավորություն տամ ձեզ հարցերի և մեկնաբանությունների։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլոր ներկաներին, շնորհակալություն Տարոն ջան դարձ զրույցի համար, որքան էլ ուշ հասա Գյումրիից մինչև այստեղ այսօր, ուշադրի լսում է և շատ հաճախ կիրառում էր մենք եզրույթը,
մենք սա պետք է անենք, մենք։ Ինչ հասկանանք այդ մենքի տակ։ Ինձ ու քեզնից սկսած, դարապես, մենքը դա, ու ճիշտ եք ասում, հոգեբանական իմաստով երբեմն չգիտակցված ենք օգտագործում այս բառը, չհասկանալով մենքի տակ քանի մարդ ենք մենք մեր առում, բայց ենթադրում եմ, մենք ասելով ի նկատի ունեմ հայկական հանրությունը, հակիմ ընկեր Արտուր Ավաքյան ներվայնանումա, որ ես ասում եմ հասարակություն, դրա համար ասում եմ հանրություն, հայկական հանրությունը և հատկապես դրա այն հատվածը, որը որ իրեն պատասխանատու է զգում մեր հանրության ճակատագրի համար, հա, եթե այսպես ուրցեմ բնորոշել, ես թողնեմ ավելի մոտ կլինեմ ճշմարտությանը։